Ցուցակիցներ, ողջունում եմ ձեզ։ Ինչպես գիտեք, ազատ կամ նախաձեռնություն է ստեղծվել, եւ այսօր մենք քննարկում ենք կազմակերպելու պատվաստումների պարտադրանք թեմայով։ Պետք է ձեզ տեղեկացնեմ, որ այս հարթակը մասնագիտական հարթակ է, եւ մենք փորձելու ենք այս հարթակից մեր հանրությանը ներկայացնել մասնագիտական տեղեկատվություն, այսինքն դրա մեջ մտնելու են բժշկական, իրավաբանական, ինչպես նաև ոլորտին վերաբերող այլ տեղեկություններ։ Մենք միացել են բժիշկներ, իրավաբաններ, փաստաբաններ եւ այլ ոլորտների մասնագետներ։ Ես հիմա բացման խոսքի համար ձայնը տրամադրում եմ բժիշկ Ռոման Շարաբան, Մարո Տիգրան Գրիգորյանին։ Ինչը պատճառ հանդիսացավ, որպեսզի մենք ստեղծենք ազատ կամ հարթակը։ Պատճառ հանդիսացավ այն, որ մի քանի օր առաջ առողջապահության նախարարության պատվաստման և տեսավորման պարտադրանքի օրինագիծ առաջկաշեց, և քաղցարայողների համար, և գործատուների, և տարբեր հիմնարկություն, հասարակական հիմնարկություններում աշխատանքի գնալու թույլտվության համար, իհարկե պատվաստումը դա կամավոր սկզբունք, չկա ոչմի պարտադրություն, բայց ոչմի պարտադրություն։ Այսինքն մեկ մեզ հակասում է օրենքում, մեկ մեզ հակասում է նրապասներ, մեկ մեզ հակասում է գործերով, դա է նշանակում այդ քանդը, ինչ որ կատարվեց ներկա իշխանությանը։ Եվ նույնպես օրինագիծ առաջ քաշվեց հետագայի համար, որ նույնպես ազատված են այդ պարտադիր և շակերտավոր կամավոր պատվաստումից, դա իրավական համակարգի ղեկավարման օրենքն է, պետության կառավարման համակարգի ղեկավարման օրենքն է, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, այսինքն, եթե պատվաստումը արտադրանքով և ազատությամբ հասարակության մեջ բերեց անդունդի ձևավորում, կամ մարդու իրավունքների և ազատությունների խախտում, մենք ստիպված եղանք նախ, համար առաջին, հրճակել մի փաստ հասարակության մեջ, որ մարդը ծնված օրվանից ազատ է կամոթ, և որպեսի կամքի ազատություն հասկացողությունը ավելի հասանելի լինի հասարակությանը, որպես բժիշկներ, այսօր մեր բժիշկների խումբը պետք է ներկայացնում, ինչպեսի բժշկական տեսանկյունից, ինչպեսի խախտումներ է տեղի ունեցել վարակման ընթացքի աշխատանքի կազմակերպման հարցերով, թե ինչպես պետք է կանգնացնել վարակը և այլը, ուրեմն պատվաստանյութի ստեղծման գործընթացների խախտումը, պատվաստանյութի հակացությունների ուղղությամբ պատվաստման կանոնների խախտումները և նույնպես հակասանների տարական շատ խախտումներ, պատվաստանյութը ինքը ինչ է իրենից ներկայացնում փաստ և ինչ պարունակություն և բաղադրություն ունի նույնպես փաստեր, իշխանով, որ դա հնարավոր է այսօր ներկայացնել, դա բժշկական տեսանկյունից, իրավական տեսանկյունից, ինչպեսի կամազատության խախտումներ տեղի ունելու իրավունքի սկզբունքների, սահմանադրության օրենքների, աշխատանքի օրենքների և շատ այլ օրենքների խախտում։ Որպես բացմախոս ես մի բան կասեմ ձեզ, ինչ է ազատ կամքը։ Եթե Ստրուկին տաս ազատություն, նա չի գիտե ինչ է ազատությունը, որտեղ չի ապրել ազատության մեջ։ Եվ մի խոսք ուղղակի կասեմ, որպես բժիշկ, որը Քրիստոն է։ Ճանաչիր ճշմարտությունը և այն քեզ ազատում։ Մենք հիմա սկսում ենք պրոցես, որ ճշմարտության ճանաչեցման համար
մասնագիտական, մեր մասնագիտական աշխատանք ենք տալելու հասարակության հետ, իրավական և բժշկական տեսանկյունից, որովհետև ոչ թե մենք ուզում ենք պարտադրել, ինչպես պարտադրում են մեզ, որ մի վակցինացվեք, ոչ, պատվաստմանը ոչ թե մենք պատվաստման դեմ ենք ուզում խոսել, այլ պատվաստման սխալմունքների, կանոնների խախտման, պատվաստանների հարձակումների մասին ենք ուզում ներկայացնել ճշմարտությունը, որը ազատ կամքի դրսևորման համար մարդը պետք է գրավիտանա։ Եվ մարդու իրավունքները, վերջնաշխարհ դեմոկրատիայի ամբողջ հիմքը դրված է մարդու կամքի ազատության վրա։ Եթե մենք խախտում ենք հիմնական օրենքը, մարդու կամքին բռնանալն է, ուրեմն մնացած բոլոր օրենքները պետք է խոնարհվեն դրա առաջ, այսինքն պետք է խոնարհվեն և կատարեն ինչ-որ մի քանիսի կամքը, բայց ոչ ամբողջ հասարակության և ամեն մի մարդ անհատի։ Դրա համար այսօր ես որոշեցի, որ ներկայանամ և մի քանի խոսքով, քանի որ արդեն շեշտեցի, թե որ ոլորտներից ենք խոսելու, ես ընտրել եմ իմ ընկեր մասնագետներին, որպեսզի այսօր ավելի մանրամասն ներկայացնեմ, թե ինչ խախտումներ է տեղի ունեցել վիրուսի տարածման ընթացքից սկսած, մինչև պատրաստանյութի ստեղծման գործընթացը և մաղադրությունը և պարունակությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Պտուրյան, հանգելի գործընկերներ, այս պահին ձայն տվում է միջկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր արժանապատիվ ուժարտադրական ունեն միության մեկնակահ պարոն Սամվել Գրիգորյան։ Հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ այսօրվա միջոցառմանը մասնակցելու համար և ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Հարազորագյանին, այս նախաձեռնությունը, ազատ կամ նախաձեռնությունը կազմակերպելու և տարբեր մասնագետներ, այդ ու բժիշկներ հրավիրելու, ընդունակցելու պարտին։ Մենք այստեղ ենք, որպեսզի բարձրացնենք նաև մեր մտահոգությունները, որ կան այս հրամանի օրինագծի հետ կապված։ Տեսեք, այն որ պատվաստումը բժշկական միջամտությունը և այն մարդու կամքին հակառակ չի կարող կատարվել, ինձ թվում է դրա մասին ավելի մանրամասն խոսեն իրավաբանները, իրավապաշտպանները, որովհետև սա մարդու ընտրության խնդիր է, միանշանակ։ Ես որպես բժիշկ ուզում եմ մի քանի բժշկական մտահոգություններ նախ և առաջ տեսեք, ինչպես վերջին հետազոտությունների ցույց են տալիս, պատվաստումը ըստ էության հանրային ամբողջական անվտանգության խնդիրները չի լուծում, չի կարգավորում։ Պատվաստված մարդը կարող է վարակվել և կարող է կովիդով և կարող է վարակվել փոխանցել։ Այս առումով խտրականություն դնել պատրաստված մարդու և չպատրաստված մարդու միջև աշխատողի և չպատրաստվածին պարտադրել ամիսը երկու անգամ անցնել COVID-ի վերաբերյալ հետազոտություն, որևէ բժշկական հիմնավորում մեկ չենք տեսնում։ Եթե պատրաստված մարդն կարող է վարակվել, վարակը փոխանցել, ապա ինչու նա չպետք է այդ դեպքում ուրեմն անցնի այդ հետազոտությունը։ Այստեղ տրամաբանություն չկա։ Հաջորդը, մի այլ հարց է, որ նման հետազոտությունը ըստ էության համաճարակաբանական անվտանգության հարց չի լուծում, որովհետև եթե տվյալ օրը տեստավորման պատասխանը լինի բացասական, որևէ երաշխիք չկա, որ հաջորդ օրը մարդը
չի վարակվի եւ 1-2-ից հետո վարակը չի փոխանցի մինչեւ հաջորդ տեստավորումը, մինչեւ կլինիկական արտահայտությունների կամ հայտնվելը իմանալը եւ այն։ Այսինքն սա է լստեղության, այդ հարցերը չի կարգավորում։ Մնում է պարզ տեսնել, որ այս հետազոտության անցնելը, որը աշխատողին պարտադրվում է կատարել իր սեփական միջոցների հաշվին, դա ոչ այլ ինչ է, կան անուղղակի պարտադրանք, պատրաստելու, որպեսզի մարդը չկրի ֆինանսական, չտուժի ֆինանսական։ Ուրեմն այստեղ բժշկությունն է չեն տեսնում, այստեղ վարչարարություն են տեսնում, վարչահրամայական աշխատաձև, աշխատաձև, մարդկանց անուղղակի ձևով պարտադրելու պատրաստում։ Հիմա ինչ վերաբերվում է պատրաստմանը պատրաստացնելու, տեսեք, նամ տանից, որ դարձան վերջին հետազոտությունները, վկայում են նրա մասին, որ հիվանդացած և առողջացած մարդու մոտ COVID-ի հանդեպ իմունիտետը շատ ավելի կայուն, տևական և արդյունավետ է, քան պատրաստման արդյունքը։ Հետևաբար հարց առաջանում, ինչու պետք է հիվանդացած և առողջացած մարդիկ պատրաստեն։ Այդ չի բոլոր այն բացական ազդեցությունները, որ կարող է այս դեպքում լինել։ Մենք այսօր գիտենք, ունենք պատրաստման կարճաժամկետ բացական ազդեցությունների մասին, ամենաթեթևից մինչև ամենածանրը, ընդհանուր մինչև մահը։ Երբ որ սկսվում էր պատրաստման գործընթացը, դրա մասին առողջապահության չինովնիկները երադասում էին դրել, ինչպես է հակցնել, ամբողջ ճշմարտություն չասել հանրության։ Հիմա պրոցեսը շարունակվում է, և մենք չգիտենք, ինչպիսի հեռահար ազդեցություններ կլինի, որովհետև օրինակ խոզի գրիպի պատրաստման ժամանակ երեխաների շրջանում նման բարդությունները, ծանր նևրոլոգիական բարդություններ առաջացան, օրինակ 2 տարի անց պատրաստելուց։ Հետևաբար, ինչպիսի կլինի ունենում քրոնիկական հիվանդությունների ակտիվացումը, ինչպիսի կլինի պոտենցիալ ուռուցքային, աուտոիմուն, ալերգիկ, այլ հիվանդությունների ակտիվացումը եւ այլն եւ այլն, մենք չգիտենք, դա պետք է անկեղծ ասել։ Պետք է պատրաստող մարդը դրա մասին իմանա, որ ունի ընդգրկում, դա իր կամքն է։ Արդյոք ինքը հասկանում է, որ սա ունի կլինիկական փորձարկումներ, իսկ դա ակնհայտ է, դա այդպես է, դա փաստ է, բոլոր պատրաստամունքները անցնում են կլինիկական փորձարկումներ։ Նույնիսկ ես կասեի, որ շատ վերապահումով կարելի է դրանց երակշիռ մասը պատրաստամունք անվանել, որովհետև նրանք ավելի շուտ գենային թերապիայի տարրեր են, կամ գենային ինժեներիայի պրոդուկտներ են, դրանք դասական պատրաստամունքեր չեն, և աշխարհում առաջին անգամ է մասսայական կիրառվում այսքան լայն ձևով միլիարդների հասնող պատրաստումներ նման տեխնոլոգիաներով ստացված պատրաստամունքերի։ Ես չեմ ուզում ավելի մանրամասն մասնագիտական պրոցեսների, երևույթների, մեխանիզմների մեջ խորանալ, եթե անհրաժեշտությունների կարելի է խորանալ, ուղղակի դա արդեն մասնագիտական դիսկուրսի խնդիր է, և մենք պատրաստ ենք անգամ, ասենք, պետական ապարատում աշխատող, առողջապահության նախարարությունում աշխատող այն մասնագետների, որոնք կուզենան այդպիսի դիսկուրս անել, նրանց հետ բանավիճել այս թեմայով։ Պետք է լինի բաց բանավեճ, առողջ բանավեճ, ոչ թե պիտակավորում, պատրաստումային քարոզ կամ հակապատրաստումային քարոզ,
ուրեմն կարոզներով, լոզուններով, տրաֆարետներով չպետք է մենք առաջնորդենք, երբ խոսքը գնում է ազգի առողջության մասին։ Եկեք քննարկենք, եթե լավ բանը, համոզեք, ապացուցեք, ցույց տվեք, որ մարդիկ իրեն կարողավոր իրենց առողջության համար է, չէ՞, ըստ էության, որպեսզի մահացությունը նվազեցվի, թեթև կանգնի։ Համոզը մի խնդիր է, բայց ոչ պարտական։ Եթե այս խնդիրները անտեսվում են եւ գնում են պարտական, ուրեմն այստեղ կան լրջագույն խնդիրներ։ Հաջորդ խնդիրը, ուրեմն, տեսեք, աստիճանաբար այս, ինչպես երևում է համաշխարհային պրակտիկայից, իսկ մենք հետևում ենք նաև համաշխարհային պրակտիկային, որտեղ Հայաստանում հայլիային արտացոլում է գնում, ուրեմն համաշխարհային պրոցեսների այս հիվանդության դեմ պայքարի հիմնալ պատվաստումների գործընթացում։ Արդեն գնում են, ուրեմն, տարիքային շեմի իջեցում պատվաստումների, ներգրավում են երեխաները, սկզբում 12-ից 18 տարեկան, հետո 5-ից 12, հիմա արդեն նորացնային խոսում են հասակից մինչև 5 տարեկան, ուրեմն սա ահա գնացող և անհանգստացնող ուրեմն ազդակներ են, որոնք մենք չենք, չպետք է անտեսենք, որտեղ ես ունեմ այնպիսի ներքին համոզում, որ հաջորդ թիրախը պատկասնան երեխաներն են այդ միջազգային պրոցեսների համահունչ ձևով, մենք սկսելու են համոզել, որ երեխաները պետք է պատրաստվեն, երեխաների համար դա կարևոր է, եւ այլն հազար մի փաստարկներ, կասկածելի այդ թվում փաստարկներ, ճակերտների մեջ փաստարկներ մենք, որովհետեւ երեխաների պատրաստումը դա արդեն ըստ մեր համոզման դա արդեն նոնսենս է, որտեղ երեխաները որպես կանոն հիվանդությունը շատ թեթև են տանում, ոտքի վրա են տանում, շատ կարևոր է, որ նրանք ձեր բերեն բնական իմունիտետ, որը շատ ավելի կարին է, տևական է, նույնիսկ ասում խոսակցություններ կան, որ դա կարող է լինել ցմա անգամ, որտեղ օրինակ SARS-CoV-1-ի դեմ, ուրեմն SARS-CoV-1 տարած հիվանդները նույնիսկ 17 տարի իմունիտետ ունեն, այդպիսի հետազոտություններ կան, և երեխաները ըստ էության իրենք փոխանցման շղթայամբ տենց դեր չունեն, որպես կանոն։ Եվ այս, ուրեմն, գործընթացները մեզ հուշում են, որ այստեղ իշխական հիմնավորումներ չկան, այլ ինչ-որ գործընթացներ են տեղում ունեն, և սրանք բավական վտանգավոր գործընթացներ են, և մենք պետք է աչառուժ լինենք, հասկանանք, քննարկենք, բարձրաձայնենք, և պարզենք ճշմարտությունը որն է։ Ճշմարտությունը պետք է մարդիկ իմանան, և իրանց սենց գիտակցված ընտրությունը կապելան։ Սա մեր հստակ դիրքորոշումն է։ Իհարկե շատ բան եք ասելու, ուղղակի ժամանակի սրության պատճառով, եթե հարցեր կնան, ներկայանում պատասխանեմ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Այժմ ձայնը տրվում է ժիշտ մարտական պարոն Դմիտրի Արությունյան։ Սիրելի այլենակիցներ, ես ուզեմ այսօր խոսել մի թեմայի շուրջ, որ արդեն 21 ամիս է ողջ երկրավունքը այս թեմայով տարապում է։ Նա ինչ տեղի ունեցավ 2019 թվականի վերջերին։ 2019 թվականի հոկտեմբերի 18-ին տեղի ունեցավ մի միջոցառում աշխարհում, սա ապացուցված փաստ է, իվենթ 201 անվանումով, որին մասնակցեցին Ջոնս Հոպքինսի համալսարանը, Բիլ և Մելինդա Գեյցերի հիմնադրամը և համաշխարհային տնտեսագիտական ֆորումը։ Ինչ տեղի ունեցավ ըստ երևույթին այդ ժամանակ։ Ուրեմն դա, այսպես ասած, եղավ համավարակի ուսումնամարզական հավաք, այսպես խաղարկվում էր այդ վիճակը, որի ժամանակ այսպիսի թեզ անցավ, որ այդ աշխարհը վարակվում է վիրուսով, և այդ վիրուսը ուրեմն չղջիկներից փոխանցվում է
խոզերին եւ խոզերը վարակում են մարդկանց եւ միլիոնավոր մարդիկ են վարակում։ Սա ապացուցված փաստ է, այս ամենը տեղի է ունեցել։ 2019 թվականի դեկտեմբերի 31-ին հայտնեցին, որ Չինաստանում սկսվում է այսպիսի դեպք, եղել են դեպքեր եւ այլն, Ուհանի լաբորատորիայից է սկսվել եւ մեկ ամիս հետո արդեն ԱՀԿ-ն արձագանքեց, որ վիճակը արդեն բավականին ծանր է եւ 2020 թվականի մարտի 11-ին հայտարարվեց համավարակի մասին։ Ինչ կուզեմ ասել, համավարակի հետ կապված, հա, 2009 թվականի ԱՀԿ-ն արդեն խոզի գրիպի հետ կապված փոփոխեց համավարակ եզրույթը եւ դրանով նա հաստատեց, որ նա վերազգային փակ կառույցների օժանդակ մարմինն է, փոփոխեց նրանց ուզածով, ինչ տեղ ունեցավ հետո սկսեց վաճառվել պատվաստանյութ խոզի գրիպի դեմ, եղան ինչ-որ այսպես ասած կանխատեսումներ, որ սա լինելու է շատ ուժեղ համավարակ աշխարհում եւ այլն, բայց դա տեղի չունեցավ, երկրները առան պատվաստանյութեր, որ պետք չկա։ Ինչ եղավ ուրեմն այս դեպքում, հայտարարվեց համավարակ եւ երկրները այսպես անցան այդ կարանտինային իրավիճակի, որը ապացուցվեց հետագայում, որ այդ ամենը պետք չէր, շատ մարդիկ տուժվեցին դրանից եւ ես հիմա եմ ասել, որ այդ հետևանքներից տուժվեց շատ ավելի մարդ կարանտինային հետևանքներից, քան հենց բուն COVID-ի հետ կապված թեմայով։ Ինչ տեղ ունեցավ հետո, միանգամից ուրեմն մեր երկրում էլ բարձրացվեցին դիմակներ, մարդիկ կրում էին դիմակներ եւ ձեռնոցներ փողոցում, դա անմտություն է, որտեղ որիվեց այսպիսի մի ուրեմն տարքախոս կրի դիմակ թեքիր կյանքեր, չնայած ոչ պետք աշխարհում դեռևս ես հիմա եմ դիմում, կա մի որևիցե մի մարդ, որևիցե մի մասնագետ, որը կարողանա ինձ ապացուցել, որ այդ կտորը դիմակը փրկվում է կյանքեր, նայեք վիրուսի չափերին եւ դիմակի անցքերի չափերին, դա հիմարություն է։ Ասեմ, որ այդ նույն բանը տեղի ունեցել 1918 թվականի իսպանական գրիպի հետ կապված իրավիճակի ժամանակ, երբ մարդիկ նույնպես փողոցում կրում էին այդ նույն դիմակները, եւ այդ իսպանական գրիպը, որը մեզ մատուցվում է որպես ինչ-որ մի սարսափելի ինֆեկցիոն հիվանդություն, իրականում դա ինֆեկցիոն հիվանդություն չէ, որովհետեւ կան հաստատված փաստեր, որ մարդկանց հանցագործներին բանտերից բերել են եւ փորձել են վարակել այն ժամանակ, սակայն դա չի հաջողվել։ Եվ այդ իրավիճակը պարզվում է առաջացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում զանգվածային պատվաստումներից հետո։ Այսինքն մեզ դիտավորյալ ես հիմա կասեմ, որ այդ տանում են այդ վիրուսային ուղղությամբ շատ դեպքերում։ Ինչ տեղ ունեցավ հետո, ուրեմն մարդիկ բավականին վախեցան, իսկ մենք գիտենք, որ վախը դա իմունիտետը ընկճող ամենաուժեղ գործոնն է, եւ ըստ երևույթին վախեցած մարդուն կարող ես արդեն ամենի ճանել, ինչ դրան ասես, կարող ես ասել, ինչ որ մի այսպիսի ասած եմ ես հիշում, որ դիմակը պիտի լինի մեր պատվաստանյութը, մինչև պատվաստանյութի հայտ գալը, հա, նորից ես չեմ մեկնականացել։ 2020 թվականի դեկտեմբերի կարծեմ առաջինը Ռուսաստանը հայտարարեց, որ նա արդեն ունի պատվաստանյութ, որը կարելի է ներարկել մարդկանց։ Ես ասեմ, որ պատվաստանյութի ստեղծման վրա գնում է մոտ 5 տարի, այդ ընթացքում ցանկացած պատվաստանյութ ստանում է 3 ֆունտ ըստ երևույթին։ Նախ պատվաստանյութը փոխարկում է բջջային կուլտուրայի վրա, հետո երկրորդ փուլով այդ ամենը ուրեմն փորձարկում է փորձա կենդանիների վրա, եւ այդ փուլը բավականին երկար է տևում, քանի որ 6 ամիս հետո կենդանիների օրգաններ դեռ ուսումնասիրում եւ այլն, սա երկար փուլ է, եւ նրան երրորդ փուլով մենք արդեն սկսում ենք փորձարկել պատվաստանյութը կամավորների վրա։ Եթե այդ բոլոր փուլերը անցնում են հաջողված, մենք կարող ենք ասել, որ տվյալ պատվաստանյութը կարող է մտնել լայն շրջանառության մեջ։ Ինչպես տեսնում ենք այս դեպքում, կարելի ասել նույնիսկ 1 տարի չի անցել, այսինքն այս բոլոր փուլերը ուղղակի չեն կարող պահպանվել։ Մասնավորապես ես հիմա էլ կարող եմ դիմել այն մարդկանց, անցյալ հաղորդման ժամանակ եմ դիմել, հիմա էլ կդիմեմ, որ պատվաստանյութի լոբիստն է պատրաստ իր գլխով պատասխան տալ այս փորձնական պրեպարատի ազդեցության
հնարավոր, հերավոր հետևանքների մասին։ Կան այդպիսի մարդիկ։ Ես միջև հիմա դեռ ոչ մեկին չեմ տեսել։ Բոլորը ասում են, այսօր էլ ես ուրեմն նկատեցի, թե եղեք առաջադեմ եւ գնացեք պատվաստվեք։ Ես էցի այդ մարդուն կդիմեմ։ Դու գիտես ինչ է այդ պատվաստանյութի բաղադրությունը։ Դու պատրաստ ես պատասխան տալ հնարավոր հետևանքների մասին, հերավոր հետևանքների մասին, մասնավորապես երիտասարդների վերահտադրողական ֆունկցիայի վրա, ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ այս փորձնական պրեպարատը։ Ես միշտ ծանոթանում եմ չակերտավոր պատվաստանյութ, քանի որ սա բժշկական բնույթի փորձ է, որ իրականացվում է մարդկության հանդեպ։ Բոլոր քաղաքագիրտ երկրները պատվաստվում են, բայց չէ որ մենք ունենք մեր սեփական ուղեղը, Աստված ամենքի իր ուղեղն է տվել։ Երբ որ մենք սխալվենք, մենք ինչ ենք ասելու, մենք ուրիշների ուղեղով ենք մտածել, կասենք մտածել քո սեփական ուղեղով, ուրեմն սա պետք է անել։ Երկրորդը, երբեմն ցույց են տալիս ինչ-որ մարդկանց, հանրահայտ, Տրամփ, Բայդեն, Պուտին, որոնք պատվաստվել են, ես հենց հիմա կդիմեմ բոլորին, կասեմ, որ այդպիսի բան չկա, դա ուղղակի գովազդային նպատակներով է օգտագործում։ Նույն ձևով 1991 թվականին օգտագործում էին բասկետբոլիստ Մեջիկ Ջոնսոնին, որը սկսեց ուժվել Ձիահիդեն, AZT պրեպարատով, տեսավ, որ դա իրեն շատ մեծ վնաս է տալիս, այնուհետև նա դադարեցրեց դա և 1992 թվականին գնաց Բարսելոնայում, դարձավ օլիմպիական չեմպիոն Ամերիկայի Միացյալ Նահանգների թիմով։ Բայց հետո նա սկսեց գովազդել դա։ Նույն ձևով հեպատիտ C-ի դեմ Պամելա Անդերսոնն էր գովազդում այդ պրեպարատները։ Այսինքն մենք ինչպիսի իրավիճակ է, այսինքն ես հիմա ասեմ սա, ուրեմն քիմիական արդյունաբերությունը, սննդային արդյունաբերությունը, դեղագործությունը և բժշկական արդյունաբերությունը և բժշկությունը, նրանք նույն բիզնեսի 4 տարբեր ճյուղերն են։ Հանեք բժշկությունը դեղագործական մաֆիայի տակից, և դուք կտեսնեք իրական բժշկությունը։ Մինչև դա տեղի չի ունեցել, մենք գործ ունենք գրանտային, դրամաշնորհային գիտության հետ։ Այսինքն ինչ-որտեղ ապացուցողական բժշկությունը զիջել է իր դիրքերը։ Հիմա ես ասում եմ, ցանկացած մարդ թողից գա ապացուցի և կարողանա պատասխան տալ, երաշխավորել, որ այս փորձական պրեպարատը չի ազդի մարդկանց օրինակ վերարտադրողական ֆունկցիայի վրա։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ ոչ ոք չի գա դա ասի։ Նրանք միայն կարող են դա ձեզ գովազդել, խաբել։ Հիմա գանք պատվաստանյութին, հա՞։ Պատվաստանյութերը ըստ երևույթին, եթե հիմա ասած մի անգամից ասեմ, հակապատվաստումային քարոզ չէ, պատվաստումները ունեն իրենց տեղը բժշկության մեջ, իրենց նույն տեղը, սակայն պատվաստանյութերը պետք է կիրառվեն միայն համաճարակ առաջանալու վտանգի դեպքում։ Այդպես է եղել օրինակ 1796 թվականին, երբ Ջեյները սկսեց կիրառել պատվաստանյութը բնական ծաղկի դեմ, այդ ժամանակ այդպես էր դրույթը։ Հետո սկսվեցին տարբեր հիվանդությունների դեմ, մեզ մոտ 1990-ական թվականների ձայնքով սկսեցին կարմրուկ, կարմրատ, խոզուկ պատրաստել, ջրծաղիկ և այլն, որը խոսում են, որ դա անհրաժեշտ է, այդպես մենք չենք հիվանդանա և այլ։ Բերում են, այսինքն այդ պատվաստանյութերի միայն դերական կողմերի մասին են, մեզ ասում։ Սակայն ասեմ ձեզ, որ վերջին 40 տարվա ընթացքում աշխարհում մոտ 60 անգամ աճել են աուտիզմի դեպքերը երեխաների մոտ, աճել են կարծկեղային հիվանդությունները, աճել են ալերգիկ դրսևորումները, և ես ձեզ ասեմ, որ այս դրսևորումները կապված են հենց պատվաստանյութերի հետ։ Ինչու նրա մասին չի ասվում, որովհետև պատվաստանյութերը, դրանք շատ մեծ բիզնես են, դա Big Pharma-ին բերում է շատ մեծ եկամուտ, և նրանք չեն ուզում դրանից հրաժարվել։ Ես նորից եմ ասում, իմ ասածը թող չդիտվի որպես հակապատվաստումային քարոզ։ Ես նորից եմ ասում, պատվաստումները ունեն իրենց տեղը, բայց առաջներում օրինակ մարդկանց պատվաստում էին հիմնականում միայն բնական ծաղկի դեմ, որը համարվում է հատուկ վտանգավոր ինֆեկցիա։ Եվ ևս մեկ բան ասեմ, որ պատվաստումներին տալիս են շատ մեծ դեր հիվանդությունները հաղթահարելու գործում։ Ես ձեզ ասեմ, որ շատ ավելի մեծ տեղ ունեն սանիտարա հիգիենիկ պայմանների բարելավումը և մարդկանց սոցիալական պայմանների բարելավումը, բայց դա հատուկ մղվում է երկրորդ պլան։ Ինչու՞, ես արդեն ասեցի ինչու, որտեղ դա բերում է շատ մեծ եկամուտ։ Եթե հիմա վատանան մեր բոլորիս պայմանները, չլինի ջուր, մաքուր, չլինի կոյուղի,
շատ հիվանդություններ հետ են գալու, բայց դրա մասին չի խոսում, ասում են պատվաստվեք, պատվաստվեք, պատվաստվեք։ Հիմա գանք այս թեմային, ինչ տեղի ունեցավ մեկ տարվա ընթացքում, կարծես թե ստեղծեցին պատվաստանյութ և ողջ աշխարհին պարտադրում են պատվաստվել այդ փորձնական պրեպարատով։ Ես միանգամից ասեմ, որ դա հակասում է և Նյուրնբերգյան կոդեքսի հենց առաջին հոդվածին և հենց մեր իսկ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 25-րդ հոդվածի 4-րդ կետին, որտեղ պարզ գրված է, որ չի կարելի կատարել մարդկանց վրա բժշկական բնույթի փորձեր առանց իրենց դրա մասին տեղյակ պայելու։ Մարդկանց վրա հիմա կատարում են բժշկական բնույթի փորձ, գովազդվում է դա հերոստատեսության, գովազդվում է փողոցներում, ասում են գնացեք, պատվաստվեք, լավ է լինելու։ Պատասխան տալու եք այդ հեռավոր հետևանքներին, ոչ ոք պատասխան չի տալու։ Եվ ինչպես այստեղ խոսվեց արդեն, մերթընդմերթ իջեցվելու է այդ պատվաստման տարիքային շեմը, ասելու են 12 տարեկանների վրա, հետո ավելի ներքև, նրանց ուզածը պատվաստելն է երեխաներին, ինչ է նշանակում, մենք բոլորին պետք է պատվաստենք, ով ինձ կարող է ասել, ինչու պիտի պատվաստվի այն մարդը, որը մի քանի ամիս առաջ արդեն այս հիվանդությամբ հիվանդացել է։ Չէ՞ որ այն իմունիտետը, որը մարդը ստանում է հիվանդությամբ հիվանդանալուց հետո, նա շատ ավելի կայուն է, քան այն իմունիտետը, որը մենք ձեռք ենք բերում պատվաստվելուց հետո։ Սա ինչ է։ Այսինքն բժշկությունը արդեն իջեցվում է ինչ-որ վուդուի մակարդակի, այստեղ ոչ մի ապացուցողական բժշկություն այլևս չկա, սա ուղղակի ինչ-որ իմպերատիվ է, մենք բոլորին պատվաստենք։ Այսինքն մենք շեղվել ենք մարդակենտրոն գաղափարից, նպատակը դրված է ոչ թե մարդկանց առողջությունը պահպանելը, այլ մարդկանց պարզապես պատվաստելը, դա վերածվել է ինքնանպատակի։ Եվ վերջում, ես ինչ կուզեմ ասել, նախ վիրուսը ասեմ, որ մեկուսացված չի ըստ երևույթին, բայց պես ներկայացնում եմ պատվաստանյութ, գոյությունը Ռոբերտ Կոխի 3 պոստուլատ մանրեաբանության, որտեղ ասում է, որ վիրուսը պետք է անջատվի հիվանդ մարդուց կամ կենդանուց և աճեցվի արտաքին պայմաններում, այնուհետև դրանով պետք է վարակեն կենդանու կամ մարդուն և առաջանա նույնատիպ հիվանդություն։ Եվ երրորդ փուլում այդ վիրուսը կամ օրգանիզմը, միկրոօրգանիզմը պետք է անջատվի հիվանդ մարդուց և կենդանուց, և միայն այդ դեպքում մենք կարող ենք ապացուցել, որ հենց տվյալ վիրուսն է այս հիվանդության պատճառը, այս դեպքում դա չի իրականացվել։ Այսինքն մենք գործ ունենք, այսպես ասած, ինչ-որ տեղ համակարգչով նկարված վիրուսի հետ, և դրանից հետո մեզ ասում են, որ մենք ունենք պատվաստանյութ։ Եվ վերջում, որպես իմ խոսքը եզրափակող, ես կուզեմ կոչով դիմել բժիշկներին, և ոչ միայն բժիշկներին, մեր ողջ մտավորականությանը, գիտնականներին և այլն։ Սիրելիներս, մեզ ծնկի են բերելու ամեն քայլով, եթե մեզ թվում է, եթե մենք գնանք պատվաստենք մեր բոլոր խնդիրները լուծվելը, ոչ, դա այդպես չի, մեզ տանելու են դեպի թվային համակենտրոնացման ճամբար, հենց իմիտանից դա ես ձեզ ասում եմ, այնպես որ միացեք պայքարին, հետո չի լինելու, հետո նշանակում է երբեք։ Շնորհակալություն։ Այժմ ձայնը տրվում է Զոնոս Իվանցունների դեմ պայքարի մասնագետ պարոն Գրիգոր Գրիգորյանին։ Արերեկո ձեզ հարգելի գործընկերներ, ես իմ կոլեգաների համապարփակ ներկայացումից հետո ընդամենը ցանկանում կենտրոնանալ այն ամենի վրա, այս իրավիճակի ռետրոսպեկտիվ գնահատականի վրա, ինչ է տեղի ունեցել, ինչ մենք ունենք այսօր և ինչից մենք պետք է խուսափենք։ Նախ և առաջ ցանկանում եմ տեղեկացնել, որ պատվաստանյութերի վերաբերյալ վերահսկողության, կենսաբանական անվտանգության վերահսկողության թուլացումը ընդհանրապես և դրա թուլացումը պատվաստանյութերի մարդկանց հիվանդությունների դեմ պատվաստանյութերի վերահսկողությունը մասնավորապես դրա հիմքը թուլացման դրվել էր դեռևս 2017 թվականին, երբ որ հաստատվեց Հայաստանի Հանրապետության կենսաբանական անվտանգության դոկտրինը։ Այդ դոկտրինով ես չեմ կարող ասել միտումնավոր, թե ընդամենը անուշադրության պատճառով գրվել էր, որ բոլոր պատվաստանյութերը, որոնք ներեն կրվում Հայաստանի Հանրապետություն,
կենթանիների համար պետք է անցնեն փորձակ քննություն եւ ենթակա են հատուկ վերահսկողության, բայց այն պատվաստանյութերը, որոնք օգտագործում են մարդկանց հիվանդությունները կանխարգելելու համար, վերահսկողությանը ենթակա չէ, այսինքն ենթակա են ֆորմալ վերահսկողության։ Դրա մասին մեկ առողջություն կոալիցիան բարձրաձայնեց դեռևս 2019 թվականի սկզբին, բայց ոչ մեկ դրան ուշադրություն չդարձրեց։ Այդ համատեքստում մենք նաև տեղեկացրեցինք մեր հանրությանը, որ այն ժամանակ առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողը ստորագրել է պայմանագիր մի ընկերության հետ, որը մեր հարևան Վրաստանում անցկացրել է կենսաբանական փորձեր մարդկանց վրա, որի հետևանքով առաջին փուլում մահացել է 72 մարդ, երկրորդ փուլում մահացել է 2234 մարդ։ Այդ փորձարկումները կատարվել են, դրա ապացույցները կան, դրա այդ ապացույցների մասին բարձրաձայնվել է։ Այդ ընկերության անունը ես խնդրում եմ արձանագրել, որ ես չեմ ցանկանում հակագովազդով զբաղվել, ես ընդհանրապես հղում եմ կատարում այն ինֆորմացիան, որը հաղորդվել է Վրաստանի անվտանգության նախին պետի կողմից, Gillette International ընկերություններ, որը իրականացնում էր հեպատիտ C-ի դեմ ծրագիր Վրաստանում։ Հեպատիտ C-ի ծրագրի COVID-ը փորձարկվել են որոշակի նյութեր, որոնք բերել են մարդկանց մահի։ Մարդկանց անձնական անկետաներում մահի պատճառը գրված էր, չպարզված, այսինքն պարզված չէ, այդ անկետաների օրինակները կան, կարող եմ դրամադրել, եթե որ ցմեկին դա պետք է։ Դրանից հետո մենք սկսեցինք հետագծել, ինչ է կատարվում պատվաստանյութերի ոլորտում, իմունոկանխարգելման ոլորտում Հայաստանի Հանրապետությունում։ Ունեցել ենք բազմաթիվ ելույթներ, հայտնաբերել ենք բազմաթիվ կամայականություններ այդ ոլորտում, մասնավորապես մեր կոլեգաների հետ միասին անցկացրեցինք հետաքննություն և պարզեցինք, որ առողջապահության նախարարությունը կիրառում է պատվաստանյութ, անհայտ ծագման պատվաստանյութերը կիրառել մեր մանկիկների նկատմամբ։ Դրա մասին մենք ունեցել ենք ասուլիս, դրա ապացույցները կան, մենք ներկայացրել ենք բոլոր ապացույցները, որ շտրիխ կոդ, այսպես կոչված չաշխատող շտրիխ կոդով պատվաստանյութը ներարկվել է մինչև 6 տարեկան երեխաներին։ Ես չեմ խոսում արդեն այն կամայականությունների մասին, որոնք կատարվել են լիազոր մարմնի կողմից արհեստականորեն շեմի իջեցնելու առանց որևիցե գիտական հիմնավորման, տարբեր պատվաստանյութերի վերաբերյալ, պոլիոմելիտի այսպես կոչված վարի շտամի դեմ լրացուցիչ պատվաստանյութ, պատվաստանյութի գրաֆիկի շեղումը արհեստականորեն, որը հակացուցված է, դա անել չի կարելի, ցանկացած պատվաստանյութ ունի իր ցուցումը և բժիշկը չի կարող դուրս գալ պատվաստանյութի ցուցումներից, դա կամայականություն չի, դա ամբողջը հաշվարկված է, դա փորձերի արդյունքում է արված։ Ցավոք սրտի գտնվածին որոշ մարդիկ բժշկական ոլորտի, բժշկական դիպլոմներ ունեցող սպիտակ խալաթներով, որոնք ասեցին, դե տարբերություն չկա, մի տարի շուտ պատվաստեն, երկրորդ թե մի տարի ուշ, դա շատ ցավալի է, այդ մարդիկ առ այսօր աշխատում են ոլորտում։ Դրանից հետո մենք այդ բոլորը բարձրաձայնել ենք, թեև ես պետք է նաև ասեմ, որ չեմ հանդիսանում այսպես կոչված անտիվաքս, չեմ դասվում նրանց թվին, չեմ համարում, որ պատվաստանյութերը բոլոր վնասեն, պատվաստանյութերը շատ լավ գործիք են հիվարակիչ հիվանդությունների կանխարգելման համար, գրեթե կարող եմ ասել լավագույն գործիքն են, բայց պետք է նորից շեշտեմ, որ հայտնվելով սև և չար ձեռքերում, պատվաստանյութերը կարող են ցեղասպանության գործիք որպես ծառայել։ Հիմա անցնեմ բուն թեմային, այսպես կոչված կորոնավիրուսին։ Կորոնավիրուսի դեպքերը հետագծել ենք առաջինիս օրվանից։ Ցանկացած ինֆորմացիա, որը հայտնվում էր մեր կոալիցիայի մասնագետների, գործընկերների կողմից վերլուծության էր ենթարկվում, մենք ներկայացնում ենք այն հանրությանը, սկսված ԱՀԿ-ի առաջին զեկույցից, որը թարգմանվել է և ներկայացվել է մանրակրտիկ, ես ներկայացվել եմ մարտի 3-ին Հայաստանի Հանրապետությունում այսպես կոչված կորոնավիրուսային վարակի առաջին դեպքի հաստատումից 2 օր անց։ Պետք է նշեմ, որ այն բոլոր պնդումները, որ այդ հարուցիչի իբրև թե առաջացել է չղջիկների մոտ,
հետո ասեցի պանգոլինների մոտ, հետո փորձեցին ասել շների մոտ եւ այլն։ Ես ինքս տարիներ շարունակ եղել եմ համաշխարհային կենդանիների առողջության համաշխարհային կազմակերպության փորձագետը, եղել եմ համաշխարհային կենդանաբուժական ասոցիացիայի զոնոս հիվանդությունների դեմ պայքարի եւ կանխարգելման փորձագետ։ Զոնոս հիվանդությունները հիշեցնեմ, դրանք հիվանդություններն են, որոնք ընդհանուր են մարդու և կենդանու համար, կենդանուց փոխանցում են մարդու և մարդուց կարող են փոխանցել կենդանու։ Մենք բազմիցս բարձրաձայնել ենք, որ դրան չկան ապացույցներ։ Մարդիկ ինչ-ինչ սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառներով փորձում են մոլորության մեջ գցել հանրությանը, ասելով, որ ամեն ինչում մեղավորին չղջիկներ են, չար աչքը, չգիտեմ ինչ է եւ այլն։ Նրանից հետո, երբ որ ես իմ մի խումբ գործընկերների հետ բառացիորեն գիտելիքով ջախջախեցինք այդ թեզը, որ առաջանում է չղջիկների մոտ, որովհետև դրա ապացույցը չկար, եւ մենք հակափաստարկներ ներկայացրեցինք, որոնք իրենք չկարողացան դրժել։ Ասեցին, դե լավ, միգուցե եւ կարող է կա վարկած, մեր ամերիկացի գործընկերներ ասին, կա վարկած, որ միգուցե բնության մեջ չի առաջացել, կարող է եւ լաբորատորիայում առաջացել։ Նրանից հետո, երբ որ մենք ուժեղացրեցինք ճնշումը, պատասխանը հետեւյալն էր. ի՞նչ կապ ունի որտեղը առաջացել, եկեք պայքարենք։ Դա ես ասում եմ, դա նման պնդումներ արել են մասնագետները, ով այսօր բարձրագույն պլատֆորմներից և ամբիոններից ելույթ են ունենում։ Այս հարուցիչը մենք դեռևս հստակ չգիտենք այս հարուցիչի բնությունը, որտեղից է հայտնվել, այս հարուցիչը ինչ կոմպոնենտներ է իր մեջ կրում, ով է նրա հիմնական տերը, ով դրա միջանկյալ տերը, դրա համաճարակականությունը անհայտ է։ Դրա մորֆոլոգիական հատկությունները դեռևս ուսումնասիրման փուլում են։ Հետևաբար, եթե որևիցե մի հարուցիչի համաճարակականությունը դեռ մինչև վերջ պարզված չէ, եթե դրա մորֆոլոգիական հատկությունները, դրա ախտածնությունը, դրա հնարավոր փոփոխությունները եւ հատկությունները դեռևս պարզված չեն, դրա դեմ սպեցիֆիկ կանխարգելման, այսինքն իմունոկանխարգելման մասին խոսք լինել չի կարող։ Դա ես չեմ որոշել, դա վերջին 200 տարվա գիտության անհերքելի ապացույցներն են։ Հնարավոր չի մշակել պատվաստանյութ մի հարուցչի դեմ, որը դեռ ուսումնասիրման փուլում է։ Հնարավոր չէ ալֆա շտամը տարբերել, ես ֆիգուրալն եմ ասում, օրինակի համար, ալֆան տարբերել բետայից, եթե դու չես անջատել հարուցիչը, եթե դու չես ուսումնասիրել այդ հարուցիչը, CDC-ն հայտարարում է, որ հարուցիչը անջատված չէ։ Այն ամենը, ինչ մենք ունենք դենեթելի հերթականություններ, որոնք ստացվել են PCR սարքի միջոցով, դա հարուցանալու։ Երկրորդ, մեր շատ լավ գործընկերները դանիացի հետազոտություններ են կատարել, որի արդյունքում գտել են, որ այդ շղթան, որ ես ձեզ ասեցի, այդ շղթայի մեջ գտել է CCG-CCG հերթականությունը։ CCG-CCG հերթականությունը բնության մեջ չի հանդիպում։ CCG-CCG ամինոթթուների հերթականությունը կարող են ստանալ միայն լաբորատոր պայմաններում։ Մենք ունենք նաև այլ գործընկերներ, որոնք փորձում են հրապարակել տվյալներ, ապացույցներ առայն, որ այս հարուցիչը բնական չէ։ Այդ հրատարակումները չեն ընդունվում հրապարակման հեղինակավոր ամսագրերի կողմից։ Մեկը ընդունվեց, դրանից հետո այդ ամսագրի վրա և այդ հեղինակավորների վրա շատ մեծ ճնշում եղավ և հրատարակությունը անեց բազմաթիվ հրատարակում։ Մենք այդ ամենը պահել ենք, որովհետև մենք առաջին իսկ օրվանից հետաքրքրվում ենք, ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում այսօր, եթե պարզանակենք, հարցի բնությունը դեռևս պարզված չէ։ Չկա, ու հարցնում ենք, դեռևս ուսումնասիրում են, այսօր էլ դրա ազդեցությունը, պաթոգենեզը, ախտածնությունը դեռևս պարզված չէ։ Դրա հիմնական այդ պատվաստում կոչվածի թերևոսում անել, դրա պատվաստում ես համարում եմ դա ներարկում, բայց դրա գլխավոր ջակագով այդ
տխրահարճակ բժիշկ Ֆաուչին այսօր հարցրել են բարակամերժության մասին, նա պարզապես չի կարողացել պատասխանել մասնագետների հարցերին, չի կարողացել. Լավ, դա ես դրան դեռ բանրադառնամ, պաթոգենեզը ուսումնասիրված չէ, ախտածնությունը ուսումնասիրված չէ, առացման մեխանիզմները ուսումնասիրված չեն, ես ինձ թվում է բոլորը հիշում են այն ψυχոզը, ինֆոψυχոզը, որ ասում են մի կպեկ, ամեն ինչ ախտահանեք, ոչինչ մի կպեկ լավ, հակեք այդ ձեռնոցները, որ մենք մեզ առաջորեն ճղում ենք, ասում ենք մի արեք դա, էկզեմա կլինի, սա կլինի, նա չեն լսում. Ուզում եմ, ցանկանում եմ արձանագրել, որ մեր բժշկական հանրությունը, ես չեմ համանում, որ նրանք անգրագետ են կամ մասնագետ չեն, նրանք շատ լավ տեղեկացված են այդ հնարավոր խնդիրների մասին. Պարզապես ասեմ մեկ օրինակ, հիվանդությունների կանխարգելման և վերահսկողության ազգային կենտրոնի պաշտոնյան ուղիղ եթերում հայտարարեց այն մարդը, որը գովազդում էր և ագրեսիվ ձև գովազդում էր տխրահերճակ պապիլովավիրուսի դեմ պատվաստում, որին ևս դա առանձին պատմություն է, ասում էր, որ կարանտինը վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի անարդյունավետ միջոց է. Հասկանում եք, ամբողջ աշխարհի գիտությունը այդ մի կարանտինը հիմնական միջոցներից մեկն է վարակների դեմ պայքարի. Այդ դիկինը հայտարարում է, որ կարանտինը վարակի դեմ արդյունավետ միջոց չէ. Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ որ որոշ մարդիկ օգտվելով իրենց պաշտոնական դիրքից, ու դրա իրավական գնահատական են մեր կոլեգաները կտան, բայց ես պարզապես ուզում եմ արձանագրել, որ մարդիկ, որոնք շատ լավատեղյակ էին, ինչ է նշանակում հիվանդություն, ինչ է նշանակում ինֆեկցիա, նրանք մի տուննավոր կամ դրդված մորուրության մեջ էին գցում մեր հանրությանը. Հիշում եք, մի անգամ ասեցին, որ եթե գնահատել են Հայաստանի առողջապահության համակարգը, որ տեղում է, բարձր տեղում է, մի անգամից մենք ես կապնվեցի, ստացա օրիգինալ զեկույցը և պարզվա, որ դա 2016 թվականի գնահատական էր, բայց Facebook-ներում հրամցրեցի, տեսեք, եկան գնահատեցին, նման գնահատականներ ես անձամբ եմ անում շիրտում, հասկանում եք, ինձ ուղղակի իմ համար դա շատ վայրի մի մոտեցում է, երբ որ պետական մակարդակով կարող է նման կերծիքներ հրանցվել ժողովուրդ։ Հիմա անցնենք բոմ վակցինային, հա, պատվաստանությունը։ Պետք է շեշտեմ, ես դեռ դա իմ կարծիքն է, ու իմ միշտ գործընկերների, մենք դեռևս չենք կարող այն կոչել պատվաստանություն։ Մի բան, որի ազդեցությունը դեռ պարզված չէ, չի կարող կոչվել պատվաստանություն։ Ցանկանում եմ հիշեցնել, երկու օր առաջ ԱՄՆ-ում պատվաստանյութ եզրի նշանակությունը փոխվել է։ Նախկինում պատվաստանյութ կոչվում էր այն նյութը, որը առաջացնում է վարակամերժությունը։ Մեր ԱՄՆ գործընկերները, ինչպես դոկտոր Հարությունյանը ասեց, ոնց որ փոխել էին համաճարակ եզրը, իրանք հիմա փոխել են պատվաստանյութ եզրը, ոչ թե վարակամերժություն առաջացնող, այ վարակամերժության առաջացմանը խթանող, դրանով իսկ իրավաբանորեն դե յուրը իրենց, այսպես ասած, պատասխանատվությունը իրենց վրից հանելով, այսինքն դուք կարող եք ներարկել մի նյութ, նա չառաջացնի վարակամերժություն, բայց դուք նեղավոր չեք, հասկանում եք։ Դա շատ նոր թելի պես մի բան է, առաջի հայացքից կարող ասեմ այն ինչ, ոչ բան չկարելի։ Այդ նույնն է, ոնց որ էպիդեմիա հասկացողության եզրույթը փոխեցին, որը մենք ինչպես սովորել ենք ինստիտուտում, ինչ է նշանակում էպիդեմիա, դա համաճարակաբանության այբուբենն է։ Այդ մարդիկ դա էլ փոխեցին, որպեսզի հարմարացնեն այնպես, որ հիմա էպիդեմիան որոշում է ԱՄՆ-ը։ Այս էպիդեմիա, իսկ սա էպիդեմիա չէ, կապ չունի, ցուցիչները կապ չունեն այդ մինիմում, մաքսիմում, քանի երկիր է վարակված տարածքը, տարիքային խմբերը, սեռատարիքը, ոչ մի բան կապ չունի, իրենք են որոշում։ Այ կարող է նույն հիվանդությունը տարածվել Ուգանդայում, դա կլինի էպիդեմիա, իսկ ասենք Միացյալ Նահանգում չէ, սա կլինի տեղաճարը, ոչ թե էպիդեմիա, սպորած։ Այս նյութը, որը իրանք մշակում են, հա, և հանել են այսօր
de facto նրանք պարտադրում են, որ բնակչությունը տարբեր երկրներում պատրաստվի, ես ինձ խոսում եմ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի բնակչության մասին։ Այս մյուտը չի անցել այն պարտադիր փորձակնությունները, որոնք նրանք պարտավորեն անցկացնել, հա։ Ինչպես բժիշկ Հարությունյանը նշեց, նա պարզապես մի քիչ կարճ ասեց, ես պետք է մի քիչ փոխադրել ավելի շատ բացեմ, որ երբ որ ստանում են պատվաստանյութ, վերցնում են մի խմբականակ կենտրոններ, բերում են դրանք մակներ, կամ ճագարներ, կամ ծովախորիկներ, մեծ գլխականակ, պատվաստումը պատարում են, մի ամիս հետո սպանում են մի ենթախմբականակ, ստուգում են, հերձում են կատարում, ստուգում են ինչ փոփոխություններ է կատարվել օրգաններում, հյուսվածներում, դրանից հետո երկու ամիս հետո են սպանում մյուս ենթախմբականակը, ստուգում, 12 ամիս սպանում, ստուգում, հետո մի տարի մեկ նույն խմբականակից, հետո 2 տարի, հետո 3 տարի, ու միայն այդա կոչվում է աստակիչնի տաքսիչնի էֆեկտ, մնացորդային տոքսիկ էֆեկտ, հա, դա մեկ, այդ փորձարկումները չեն կատարվել, մենք ունենք հստակ տվյալներ, որ Ռուսաստանում մկների վրա փորձակնություն անցկացնելուց հետո սկսել 2 ամիս հետո սկսել են պատրաստել մարդկանց, նույնը կատարվել է այլ երկրներում, ինչպես մեզ տեղեկացրել են, եթե մեզ չեն խաբել, եթե այդ նյութը պատրաստ չէ շատ-շատ ավելի վաղ շրջանում, ելնելով նրանց զեկույցից, մենք կարող ենք ասել, որ կենցանիներից մինչև մարդու ներարկել անցել է 2-3 ամիս, ինչը անթույլատրելի է։ Երկրորդը, այսօր շատերը խոսում են սպիտակ խալատով և բժշկի դիպլոմ ունեցող մեր որոշ հայրենակիցներ, այսպես ասել, շատ ագրեսիվ փորձում են գովաստ իրականացնել և ապատեղեկացնում են մեր հանրությանը։ Պարզապես մի բան ասեմ, հա, գոյություն ունի ADE effect, երկու խոսքով ասեմ, դա այն effect-ն է, որ երբ որ մարդը վարակում է ինչ-որ մի հիվանդության, և իրեն հետո պատվաստում են այդ հիվանդության, դե նա արդեն ունի հակամարմիններ, որոնք արտադրվել են, և պատվաստանյութը ներարկելով նա տանում է ինֆեկցիա ուժեղացված, շատ ավելի ուժեղացված, քան բնական վարակումը։ Ոչ մի հետազոտություն ADE effect-ի վրա չի կատարվել։ Որոշ անվանի գիտնականներ փորձեցին այս հարցը բարձրացնել, մեկին խայտառակեցին, զրպարտեցին, մյուսին տարան հոգեբուժարանձորով, ակադեմիկ մարդ էր ֆրանսիացի։ Իրան հանեցին, որ ինքը հոգեկան հիվանդ է, ինքը չի հասկան, պարանոյա է մոտը։ Դա ցուցադրական, այսպես ասեմ, ցուցադրական պատիժներն են, որոնք թերևս որոշ երկրներում նրանք հաջողության հասնում են, վախեցնում են բժշկական հանրությանը, բժիշկները որոշում են դրել, բայց կան նաև մարդիկ, որոնք անկոտրում են իրենց կյանքում և իրենք շարունակում են խոսել։ Եվ վերջապես պետք է ասեմ, որ կան տվյալներ, ինչպես կոլեգաներս նշեցին, որոշակի հրապարակումներ կան արդեն պրովիզոր օրգանների, մասնավորապես պլացենտայում պատված այս նյութի որոշ կոմպոնենտների կուտակման, տղամարդկանց մոտ ամորձիներում կուտակման, դրանց էֆեկտը դեռևս պարզված չէ։ Մենք չգիտենք, ինչ ազդեցություն ունենա այս պատվաստանյութը ամիսներ, տարիներ հետո, այդ ամենի մասին մենք տեղեկացված չենք, ուստի ես պետք է կոչ անեմ առաջին հերթին մեր քաղաքացիներին, որևիցե դեպքում չտրվել շանտաժի, չվախենալ, առաջին հերթին չվախենալ, որտեղ վախը դա շատ, ինչպես բժշկությունը նշեց, շատ ուժեղ գործոն է մարդու ռեզիստենտականությունը իջեցնելու։ Երկրորդ հերթին, որևիցե դեպքում, սա ես կարող եմ ասել, սա իմ անձնական կարծիքն է և ես պարտավոր եմ զգուշացնել, չանել, չկատարել չմտածված կայլ, չպատվաստվել, չթողնել, ներարկել կոմարմին որևից է մի բան, որի ազդեցությունը դու չգիտես, և նամանավան չթողնել այդ նյութը ներարկել երեխաներին, դա շատ կարևոր է։ Ես նորից ասել եմ, նորից կրկնում եմ, այն աշխատավարձը, որ դուք այսօր ստանում եք, վաղը չէ մյուսօր է, բավարար չի լինելու, որպեսզի դուք ձեր առողջությունը վերականգնեք, եթե դուք ողջ մնաք, որովհետև եղել են շատ
դժբախտ դեպքերը մնալը։ Եվ երրորդը, ես ավարտելով իմ երրորդ ուղակի կոչ կանեմ մեր բժիշկներին, հետևեն մի վնասիր ամենաառաջի սկզբունքին բժիշկի, մի վնասիր։ Եթե չգիտեք, որն է ճիշտ ճանապարհը միջամտելու, ավելի լավ է զերծ մնացեք միջամտելուց, որպեսզի վնաս չպատճառեք։ Գիտեք, Աստված բուժում է բժիշկների ձեռքերով։ Ես նորից կոչ կանեմ մեր բժիշկ կոլեգաներին, անաստված չլինեք, աշխատավարանում աշխատավարձի սեփական ժողովրդին չոչնչացնել կամ նրանց կյանքն ու առողջությունը ռիսկի չենթարկել, որովհետև դրա համար լինելու է պատասխանատվություն, ոչ խստությամբ գրված կամ չգրված օրենքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Իսկ հիմա ձայնը տրվում է բժիշկ համաճարակաբան, համաճարակային ալյանս նախաձեռնության համակարգող պարոն Էդուարդ Ուրանյանը։ Շնորհակալություն, ես շատ ժամանակ չեմ պահանջի, իմ խոսքերը մի քիչ հարց ու պատասխաններ կտրվեն, եւ մի երկու բան եմ ուզում ասել, որպես հնարավորություն կլիներ արդեն։ Ընդհանրապես վախը և պարտադրանքը հիվանդությունների դեմ պայքարի պարագայում իրանք չեն աշխատում, և գործը ցույց տվեց հակառակ էֆեկտը։ Ես անձամբ աշխատել եմ 16 տարի ԳԱ-ի կենտրոնում, ԳԱ-ի ոլորտում, և դա ամենավառ օրինակն է ԳԱ-ի դեմ պայքարը, հենց այդ վախի և պարտադրանքի ձախողման։ Երբ որ համաճարակը սկսվեց միանվարակի, այնց առաջինը ինչ որ սկսել էին կիրառել, դա մարդկանց վախեցնելը, որպիսի իրենք կոպոխեն իրենց վարկագիծը, և պարտադրանքը ինչ որոշ ոլորտներում, որպիսի նորից կարողանան սահմաններ ստեղծել, փակվել և այլն և այլն։ Եվ փորձը ցույց տվեց, որ դա ոչ միայն օգուտ չբերեց, այլ նաև խթանեց համաճարակի ընթացքը։ Եվ վերջին տարիներին, վերջին օրերապես 10-15 տարվա ընթացքում արդեն բոլոր տեսակի պարտադրանքները, վախացնելը, այդ նեգատիվիզմը եւ այլն այս համաճարակային պայքարից դուրս եկավ, այսինքն դա կա հսկայական ուտակված փորձ, միջազգային փորձ, ներերկրի փորձը, երկրի ներսի փորձը շատ հաջողված, որ վախով, վախի մտնելորտով, վախ ստեղծելով, պարտադրանքով և այլ այդպիսի ռեպրեսիվ մեթոդներով մենք չենք կարող հասնել ցանկալի վարկագծային փոփոխություններով, դա միայն խոսքը չի գնում վակցինացիայի կամ այլ բաների, մենք խոսում ենք նաև մնացած այլ վարկագծային մեր ցանկալի փոփոխություններով, հա, մի քիչ ծառայություն պահել կամ չգիտեմ, այլ ադամաճարակային կանոններ պահել, ինչ էլ որ ցանկանանք մենք անենք, եթե մենք խոսում ենք հիվանդության մասին, մենք չպետի սերմանենք վախ և չպետի օգտագործենք պարտադրանք և ռեպրեսի մեթոդիկա, որովհետև դա բերելու է հակառակ էֆեկտի, դա ուժեղացնելու է, դա խթանելու է համաճարակի ընթացքը։ Սա շատ կարևոր բան է, որով որ ցավոք սրտի այդ փորձը չի օգտագործվում, անտեսվում է, շատ մեծ փորձ է իրականում միավարակի ոլորտի ոլորտում կուտակված, որը որ կարող է օգտագործվել այս համաճարակի դեմ, այս խնդրի դեմ պայքարում, բայց դա անտեսվեց։ Եվ ուզում եմ նորից կրկնեմ իմ կոլեգայի ասածը, մի վնասի սկզբունքը, նորից բոլոր բժիշկներին ուզում եմ հիշեցնեմ, որ մենք աշխատանքի անցնելու սկզբում այդ խոստումը տվել ենք, մի վնասիր սկզբունքը, և մենք իրավունք չունենք մի բանը ուժել, ուրիշ բանը վնասելով, և նույնիսկ չիմանալով ինչ չափով ենք մենք դա վնասելու, պետք է մենք շատ լավ համոզված լինենք, թե մենք ինչ ենք անում մարդու օրգանիզմի հետ, իսկ առավել ևս, եթե մենք դա անում ենք մեր ամբողջ պոպուլյացիայի ամբողջ պոպուլյացիայի հետ խաղ չեն անում։ Շնորհակալություն,
Սիրելի հայրենակիցներ, ես փորձեմ ներկայացնել իրավական կողմը այս խնդրի։ Խոսքս ցանկանային սկսել հետևյալ մտքից. Ազատ կամքը Աստծո կողմից մեզ իծնե տրված իրավունք է և ոչ թե պետության կողմից տրված արտոնություն։ Այսինքն, ինչու ենք մենք փաստաբաններս որոշել այս խնդիրը պայմանի ուշադրության կենտրոնում և փորձել համախմբվել, որպեսզի մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանենք։ Հիմա, հիշում եք դուք, երբ այս կորոնավիրուսի հետ կապված խուճապը սկսվեց, նախ մինչև խուճապը, եթե հիշում եք, կառավարությունը ուղղակի այս վարակը ներկայացրեց ոչ այդքան վտանգավոր։ Մինչդեռ 2020 թվականի փետրվարի 1-ին կառավարության որոշմամբ փոփոխություն էր կատարվել շրջապատի համար վտանգ ներկայացնող հիվանդությունների ցանկում և կորոնավիրուսը նույնպես նշվել էր որպես վտանգ ներկայացնող հիվանդություն։ Բայց հետո հիշում եք, այդ ուզում ասել կրկնելու կարիք չկա, դրանից հետո սկսեց խուճապը, եթե հիշում եք, ես լավ հիշում եմ, որ նույնիսկ ասում էի, որ այդ վիրուսը հատակին, սեղանին և մետաղյա բռնակների մոտ 48 ժամ մնում է, մենք պատկերացնում ենք այդ վիրուսը այսպես չանչերով մի վտանգավոր կենդանի և որոշել երբ թե արդեն ունեցել ենք, ինչը բռնակին ձերտալուց հետո երկար ժամանակ սրբվել, մաքրվել, այսինքն այդ խուճապը իրոք կար, հետո պարզեց, որ այդպիսի բան չկա։ Հետո մեզ ստիպում էին կրել դիմակներ նաև հանրային բացօթյա տարածքներում, ես ինքս էլ դրա դեմ պայքարել եմ, առիթ ունեցել եմ ոստիկանների հետ նաև միջադեպի մեջ ընկնելու, այնուհետև վիճարկել եմ նաև առողջապահության նախարարի այդ հրամանը, որով բացօթյա տարածքում պարտադրում էր դիմակ կրել, 2020 թվականի սեպտեմբերին հայցը ներկայացրել եմ վարչական դատարան, հունիս ամսին նոր վճիռ կայացվել, բայց արդեն այս դիմակի պարտադրանքն էլ հանրային բացօթյա տարածքում հանվեց։ Ինչու եմ սա նշում, որ հասկանանք, որ պետությունն էլ է սխալվում որոշ հարցերում։ Հիշում եք նաև, երբ որ արգելվեցին օրենքի ուժով դիահերձումները, ասացին, որ չի կարելի դիահերձել, դրա հետ կապված էլ չեմ ասում, թե բժշկությունը ինչքան դժուժեց, նաև այս վիրուսի հետ կապված շատ հարցեր մնացին մութ, չիմացանք ինչ տեղի ունեցավ, իրականում ինչից էր մարդը մահացել և ինչ ուղեկցող խնդիրներ էր առաջացրել։ Այս տարի, հունիսին, այս դիահերձման արգելքներ փոխվեց, դուրս եկավ։ Ստացվում է, որ պետությունը կրկին ընդունեց, որ սխալվել է։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Լավ, բա որ այսպես մեզ պարտադրում ենք, բա որ պարզվի սա էլ է սխալվել։ Իսկ այս սխալը անդառնալի է լինել։ Հիմա դրա հետ կապված փորձում ենք հերթով գնալ։ Առաջին, ինչպես մեր բժիշկ գործընկերները նշեցին, պատվաստանյութը չի անցել պատճաշ կլինիկական փորձարկում։ Հիմա նշվեց նաև, թե կենդանների նկատմամբ որքան են փորձը կատարել, ես այդ հաշվարկից հասկացա, որ մենք դեռևս գտնում ենք այդ կենդանների փորձաշրջանի փուլում։ Այսինքն ժամանակը առնվազն չի հոսել և մենք գիտենք, որ դեռևս այն չի կարելի պատվաստանյութ կոչել։ Այս պայմաններում իրավական խնդիրը որն է։ Մենք ունենք Սահմանադրության 25-րդ հոդված, որի մասին մեր գործընկերները բազմիցս ակնհրապարակային խոսել են, որը ասում է, չի թույլատրվում բժշկական փորձի ենթարկել մարդուն առանց իր համաձայնության։ Հետևաբար, եթե այս պայմաններում այս պատվաստանյութը պատրաստի պրոդուկտ չի և այն կիրառում է մեր նկատմամբ և առանց մեր համաձայնության, ստացվում մեր նկատմամբ բժշկական փորձ են կատարում։ Եվ այս առումով չեն կարող պատվաստանյութը պարտադրել մեզ։ Մի այստեղ կարևոր հարց է։ Տեսեք, լավ, մենք քաղաքացիներս մասնակեր չենք, բժիշկների ընդունենք այն բժիշկների, ովքեր այսօր համարձակություն են ունեցել և խոսում են այս թեմայի մասին, և ես ուզում եմ ձեզ խնդրել, որպեսզի մենք ծափարենք մեր խիզախ բժիշկներին այս խիզախության համար։ Եվ հորդորենք մյուս բժիշկներին էլ իրոք հիշել իրենց պատգամը, իրենց պատվիրանը և խիզախություն ունենալ, ես չեմ ասում, որ իրենք անպայման պետք է ինչ-որ մեկի տեսակետը կիսեն, բայց իրենք երբոր տեսնեն մարդու առողջության դեմ վնասարարությունն է կազմակերպում, իրենք պետք է խոսեն, իսկ մենք բոլորս իրենց կողքը կանգնած ենք լինելու։
Ես կարծում եմ, որ պետք է բոլորը գիտակցեն, որ իրենք միայնակ չեն։ Մենք միասին ենք եւ մենք միասին այս խնդիրը պետք է փորձենք լուծել։ Հիմա տեսեք, մենք քաղաքացիներս գիտակցենք այս վիրուսի հետ կապված եւ հետեւանքների հետ կապված այդ հարցը։ Լավ, պատկերացնենք պետությունները այսօր, մեկը չի ընդունում մյուսի պատասխանատվությունը։ Բայց այս դեպքում մենք ինչ անենք։ ԱՄՆ-ն չի ընդունում, օրինակ, Ռուսաստանի Դաշնության պատասխանատվությունը Սպուտնիկը։ Եվրոպա չի ընդունում Սպուտնիկը, Ռուսաստան Դաշնությունը չի ընդունում Եվրոպայի ԱստրաԶենեկան։ Եվրոպան չի ընդունում Ամերիկային։ Լավ, եթե դուք չեք ընդունում պետություններ, ունեք այդքան հզոր կառույցներ, հզոր լաբորատորիաներ, ամեն շարքային քաղաքացիներ, հիմա ոնց կողնորոշվում։ Ինչ անենք, բոլոր պատասխանատվությունները վերցնենք, ներարկենք մեզ ու, չգիտեմ, այդ ID էֆեկտը կամ դրա կրկնակի էֆեկտը ստանանք, ինչ անենք։ Դե հիմա տեսեք, այս պայմաններում բնական է, որ մեզ մոտ հարցեր են առաջանում եւ առնվազն այս պայմաններում գոնե պետք է թույլ տան, որ մենք հանգիստ չենք եւ կողնորոշվենք, լավ ի՞նչ անենք։ Մենք չենք ասում անպայման պատրաստել կամ մի պատրաստել։ Մենք ասում ենք պետք է յուրաքանչյուր քաղաքացի սեփական ուղեղով վերլուծելով ինքը որոշի, պատրաստվում է թե չի պատրաստվում։ Երկրորդ խնդիրը։ Պատրաստվելը եւ ՀՇՌ-ի հետազոտությունը ասնելը բժշկական, մնացած բժշկական օգտության սպասարկման մասի օրենքի իմաստով համարվում է բժշկական միջամտություն։ Նույնիսկ հիվանդություն ախտորոշելը դա բժշկական միջամտություն է։ Նույն օրենքով քաղաքացին ազատ է հրաժարվելու բժշկական միջամտությունից։ Դա իրավունքի դաշտից է։ Ամենածանր հիվանդ մարդը, եթե շտապ բժշկական օգտության կարիք ունի, եթե բժիշկը մտածել է, նա ասում է, չէ, ինձ օգտությունը քո պետք չի, բժիշկը ուղղակի իրենից եթե կարողանում է այդ թուղթն է վերցնում, որ սա քո կամքով է։ Եվ նույնիսկ առողջապահության նախարար այդ ձևաթուղթն է հաստատել։ Այսինքն սա մարդու իրավունքն է, հետեւաբար ինչ է նշանակում, ոչ կարող են պարտադրել պատվաստելը, ոչ կարող են պարտադրել ինձ գնամ ՊՇՌ հետազոտություն ասնել։ Եվ այստեղ ես առիթ ունեցել եմ այս մասին ասելու, կրկնեմ, նմանվում է մի ամերիկյան ֆիլմի, որտեղ մայրը երեխային սովորում է ազատ կամք ընտրության իրավունք, ասում է դու ուզում ես կաթ, թե կաթ։ Այսինքն դրանով ինքը զարգացում է երեխայի մոտ ազատ ընտրություն կատարելը։ Հիմա մեզ լրիվ դրել են այս ֆիլմի այդ հերոսի երեխայի տեղը, ու ասում են դու ուզում ես պատվաստել, թե պատվաստել։ Եվ այսպիսի պայմաններ են փորձում ստեղծել։ Մյուսը, տեսեք, պետությունը ասում է, որ ես կարող եմ միջամտել ձեր կամքին, ես որոշեմ դուք ինչ պետք է անեք, մի քանի դեպքերում, սահմանադրության մեջ կան այդ դեպքերը։ Դրանցից մեկը դա հանրային առողջության պահպանման դեպքը։ Այսինքն պետությունը այստեղ կարող է ասել, եթե ինչ-որ մեկը, կամ ինչ-որ մեկի վարկագիծը կարող է վնասել հանրային առողջությանը, ես կարող եմ իրեն սահմանափակել։ Բայց սահմանադրությունը այստեղ տալիս է այստեղ խաղի կանոններ։ Նախ ասում եմ, դու դա կարող ես անել միայն օրենքով։ Երկրորդ, այստեղ դրել է համաչափության սկզբունքը, ասում է քո այդ սահմանափակման համար ընտրված միջոցը պետք է լինի պիտանի եւ անհրաժեշտ այդ նպատակին հասնելու համար։ Սա կոչվում է իրավաբանության մեջ համաչափության սկզբունք։ Հիմա պատկերացեք, եթե օրինակ այն հայտի անեկդոտի մեջ, չէ՞, որ ասում է զոնքաճը մնացավ, ասում է ինչ ես մտ հունավոր, չի ասում մատը մնացել է դրան տակ, չթողեցին տանջվի։ Հիմա եթե մի փոքրիկ վնաս է տրվում, դրան օգնելու միջոցը չպետք է անհամարժեք լինի։ Հիմա պատկերացրեք, այս պայմաններում, ինչպես մեր բժիշկները նշեցին, ինչ է ստացվում, որ նույնիսկ պատվաստված մարդը ինքը վարակագիր է, կարողանում է վարակը ընդունել եւ վարակը փոխանցել։ Դրա մասին է ՎԿ-ն նաեւ նույն այսօրվա պետության վարած քաղաքականությունը։ Իրենք պարտադրում են նաեւ դիմակ կրել պատվաստվածներին։ Դրա մասին էլ ինձ ՎԿ-ում է դեր։ Հիմա այս պայմաններում, եթե չի կտրվում այդ վարակագիրների շղթան, այստեղ էլ ի՞նչ հանրային առողջության մասին է խոսքը դնում։ Ստացվում է պատվաստեմ, թե չպատվաստեմ, ես կարողանալու եմ հանրությանը վնաս պատճառել իմ վարակը վերցնելով եւ փոխանցելով։ Հետևաբար, եթե սա հանրային տիրույթի հարց չի, ուրեմն պետությունը չի կարող միջամտել այստեղ։ Պետությունը կարող է ասել եւ ասում են մասնավոր խոսքում, որ պատվաստված մարդը թեթև է տանում այդ վարակը։ Սա ի դեպ հարցականի տակ է, թեթև է տանում թե ոչ, ինչպես արդեն բժիշկները ներկայացրեցին դրա նաեւ երկարաժամկետ վարձական հետևանքների մասին,
Բայց միևնույն է, սա արդեն մտնում է մասնավոր տիրույթ, իսկ ինչպես հիշում եք, բժշկական միջամտությունից հրաժարվել ու իրավունք ունի մարդը։ Հետևաբար այստեղ պետությունը կրկին չի կարող խառնվել։ Մյուսը, պատվաստվածների եւ չպատվաստվածների միջև չի կարող դրվել խտրականություն։ Սահմանադրությամբ դա ուղիղ արգելվում է։ Մինչդեռ այսօր, երբ որ փորձում են պատվաստվածին ասել դու մի բեր ՊՇՌ հետազոտության սերտիֆիկատը, իսկ չպատվաստվածին պարտադրում են բերել, սա խտրական վերաբերմունք է։ Նամանավան, ինչպես արդեն նշեց, այս խտրականություն չկա, որովհետև պատվաստվածն կարող է վարակված լինել։ Եթե նա գնաց հետազոտության պարզած վարակված է, այդ մարդուն ինչու է դողում օրինակ աշխատանքի, որ մյուսներին վարակի։ Հետևաբար սա էլ է արդեն տարբերակված խտրական եւ չանտրամաբանական մոտեցում։ Հիմա կամ նրան, թե ինչ իրավական գործընթացներ մենք ուզում ենք կազմակերպել։ Տեսեք, այս հարցը տալիս են ինձ Facebook-ում, Facebook-յան հարթակում, էլեկտրոնային նամակներով բազմաթիվ հարցեր եմ ստանում, եւ մարդկանց հիմնականում հետաքրքրում է աշխատանքի հետ կապված իրենց հարցը։ Ես ստացել եմ նամակ, ուսուցիչ է, ուսուցչուհի է, ասում է, ամբողջ կոլեկտիվը պատվաստվել է, ես չեմ ուզում պատվաստվել, ստանում եմ 50,000 դրամ աշխատավարձ, եսի վիճակի չեմ, բայց չեմ ուզում պատվաստվել, խնդրում եմ օգնեք։ Եվ նմանատիպ շատ հարցեր։ Հիմա երկու տեսակ իրավական ներգործություն կարող է իրավել, եթե անձը չի պատվաստվում։ Մեկը՝ վարչական տուժը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում կա այսպիսի դրույթ 43-րդ հոդվածն է, որտեղ ասում է, սանիտարական կանոնները չպահպանելու դեպքում, իսկ այս ՊՇՌ-ի հետազոտության սերտիֆիկատը պահանջելը, դա սանիտարական կանոնի մեջ է ներառվել։ Ուրեմն տուժ են կիրառում 10,000-ից մինչև 20,000 դրամ, դա քաղաքացու նկատմամբ, պաշտոնական անձանց նկատմամբ 40,000-ից մինչև 120,000-ի չափ։ Նույն առաք եթե կրկնվում է, ապա քաղաքացիների համար դա լինում է 20,000-ից 20,000 դրամ։ Հիմա, եթե մեր քաղաքացիներին պետական մարմինը կտուգանի այս դիմքով, ապա մենք ստեղծում ենք նաև պաստաբաների և իրավաբանի խմբեր, այդ գործընթացը սկսել ենք արդեն, մոտ օրերս կավարտենք և հանրությանը կտեղեկացնենք նաև հեռախոսի համարներով, հասցեներով կնշենք, որ քաղաքացիները որտեղ կարող են դիմել։ Մենք ապահովենք անվճար իրենց շահերի ներկայացումը, այսինքն այդ վարչական տուժերը կբողոքարկեն վարչական դատարանում։ Սա մեկ։ Երկրորդ խնդիրը, դա աշխատանքային իրավահարաբերությունները առնչվում։ Աշխատողները մտահոգված են, որ իրենց կարող է հեռացնել չթույլատրեն աշխատանքը։ Այս մասով ես ասեմ, որ գործող իրավակարգավորումների մասով աշխատանքային օրենսգրքի 107-րդ հոդվածի առաջին մասն եմ ընթերցում։ Գործատուն աշխատողին չի թույլատրում կատարել իր աշխատանքային պարտականությունները եւ չի վճարում աշխատավարձ, եթե աշխատողը գտնվում է ոգերից խմիչքների, թմրամիջոցների կամ ոգի ներգործում նյութերի ազդեցության տակ, ինչպես նաեւ օրենքով նախատեսված այլ դեպքերում։ Այսինքն, բացի չէ, այս կետերում հրապարակածած այս կետերից պետք է օրենքով դեպքերը նախատեսված լինեն, ուղիղ օրենքով գրված լինեն, ոչ թե առողջապահության նախարարի հրամանով։ Որոշակիության չէ ապահովումը։ Իրավական ակտի տեսակի մասնակցություն։ Պետք է ազգային ժողով ընդունի դեպքերը, որ ասի, այս դեպքում կարող եք չթույլատրել։ Եթե չկա օրենք, եթե աշխատողը գնում է, դրա համար ես մեր քաղաքացիներն են ուզում խորտել, եթե հոկտեմբերի 1-ից հետո կգնա եւ ձեզ չեն թողի աշխատանքի, ապա դու փորձեք դա արձանագրել, ապացուցել, ապացուական բազա ստեղծել, որ գործատուն ձեզ չի թույլատրում։ Դիմեք պաստաբաններին, ու մասին մենք հրապարակած լինենք, եւ ասեմ, որ այս պայմաններում, եթե գործատուն ձեր աշխատավարձը չվճարի, ապա պետք է դիմելու են դատարան եւ հարկադիր պարապորտի գումարը պահանջել։ Այսինքն կարող է տանը նստած գործատուներն էլ լուրջ խնդիր են ունենալու։ Գործատուները կարող է ոգևորված այս իրավակարգավորումներից աշխատակիցներին չթույլատրեն, հետո ինչ-որ օր հետո հեռացնեն, հետո մի տարի աշխատողը նստելու է տանը, այդ մեկ տարվա գումարը գանձելու է իրեն էլ, ասի վերականգնեք աշխատանքի։ Գործատուների այս վնասի համար ով է պատասխան տալու։ Դրա համար ես ինքս էլ նայեմ որպես գործատու, ես էլ հանդիսանում նաև գործատու, ես որպես գործատու չեմ պատրաստվում հակասահմանադրական եւ հակաօրինական որևէ առողջապահության նախարարի հրաման կատարել։ Այսինքն այս մասով ուղղակի որ իրազեկված ենք։ Մյուսը, մենք հայց ենք նախապատրաստում դիմելու վարչական դատարան առողջապահության նախարարի այդ հրամանը, նորմատիվ հրամանը վիճարկելու համար։
Վարչական դատավարության օրենսգիրքը այսպիսի ձևակերպում ունի, թույլ է տալիս դիմել վարչական դատարան այդ վարույթի գործով իրավական ակտի ուժի մեջ մտնելուց հետո որոշակի ժամկետում։ Այսինքն օգտագործում իրավական ակտի ուժի մեջ մտնելուց հետո։ Մենք հիմա քննարկում ենք այն տարբերակը, կարող ենք արդյոք մինչև ուժի մեջ մտնելը դիմել, փորձում ենք դա հաղթահարել, որովհետև հոկտեմբերի 1-ից հետո եթե մենք դիմենք վարչական դատարան, ապա առնվազն մի քանի օր պետք է անցնի մինչև դատարանը այդ հարցին անդրադառնա եւ մենք չենք ուզում այդ օրերի համար բացական հետևանքներ լինեն։ Որն է մեր սցենարը։ Դիմեցինք վարչական դատարան, միջնորդել ենք, որպեսզի կասեցնի առողջապահության նախարարի հրամանը։ Ես կարծում եմ, եթե այստեղ վարչական դատարանը, որը ինք դատավորի կազմով է քննել, եթե իհարկե իրավունքի տրամաբանությունից ելնի, ապա կասեցնելու է։ Եթե կասեցեց այս հարցերը, այսինքն հետաձգվելու են, բնականաբար հասարակությունը չի ցնցվի, մինչև տեսնենք ինչ է լինում։ Եթե չկասեցրեց, մենք նաև պետք է այս սցենարը, այս տարբերակը քննարկենք, ապա այստեղ գործելու են արդեն մեր պաստաբանական խմբերը, իրավաբանական խմբերը, որոնք տեղում արդեն անհատական բոլորին ամեն մասնավոր դեպքերով իրավաբանական օգնությունը ցուցաբերելու։ Ես նաև ուզում եմ տեղեկացնել, որ մեր նախաձեռնությունը փաստահավաք գործողությունները իրականացնելու, այսինքն մենք հավաքագրելու ենք այն դեպքերը, հիվանդության դեպքերը, որտեղ օրինակ պատվաստված անձը հիվանդացել է կորոնավարակով կամ պատվաստված անձը պատվաստելուց հետո կորոնավարակից մահացել է կամ պատվաստված անձը հենց պատվաստվելուց ընկել է վատ վիճակի մեջ, օրինակ հենց այս պահին ձեռքի տակ կա նման մի դեպք, երբ քաղաքացին ինքը իր կամքով գնացել է ուրեմն պատվաստվելու իր բուժող բժշկի մոտ, ընտանական բժշկի մոտ։ Ընտանական բժշկի այստեղ մի կարևոր բան է կա, ես կարծեմ արդեն կլինի խոսելու նաև բժիշկների դրա մասին, ուրեմն իրենք չեն հետազոտում քաղաքացու ընդհանրապես հիվանդությունները, նախկի հիվանդությունը, վակացությունները։ Իրենք ուղղակի ասում են, այս մարդուն հարցրել են, ճնշումն են չափել, պակություն ունեցել եթե չի ունեցել, եւ ասել են կարող ես պատվաստել, ասել են կարող է խնդիր ունենա, որովհետեւ ինքը ասմայի ինչ-որ խնդիր է ունեցել, ասել են ոչ, ուրեմն պատվաստվել են, առաջի պատվաստումը անցել է հուլիսի վերջ, երկրորդ պատվաստումը անցել է օգոստոսի սկզբին, օգոստոսի 10-ին, 20.07.2021 թվական, օգոստոսի 13-ին հայտնվել է հիվանդանոցում, ոսպիտալացվել է, թոքի վիրահատությանը ենթարկվել 2 անգամ, հիմա էլ շատ վատ վիճակում է գտնվում, ու պատճառը այս պատվաստելն է։ Եվ էպիկրիզի մեջ էլ այդ ամբողջը գրված է, ինչու ես ձեզ ասեցի, ես հերթականությունը նշված եմ։ Հիմա, բնական է, որ այսպիսի դեպքերը են ունենում, մենք փորձելու ենք այս դեպքերը մեզ մոտ արձանագրել, հավաքել, մենք հարցումներ ենք կատարել նաև առողջապահության նախարարությանը, կրկին հարցումներ են ուղղվելու, վիճակագրական որոշ տվյալներ ենք ուզել, մեզ նաև հետաքրքրում է այս պատվաստանյութի ներմուծման, պահպանման, տեղափոխման պայմանները, ինչպես են դրանք ապահովում, որովհետև այս պատվաստանյութերը հատուկ սառեցման պայմաններով պետք է ապահովեն, ընդհանուր մինչև արտասահմանից ներկրվեց հասավ այդ պահեստը, դրանից հետո այդ պահեստից հետո եկավ շրջիկ կետը և մինչև ներարկվեց մարդու թևի մեջ, այս ընթացքը ինչպես է պահվում։ Մեզ նաև հետաքրքրում է, թե շրջիկ կետերում ինչպես են պատվաստում մարդկանց, որովհետև դա լիցենզավորված գործունեություն է, եւ արդյոք այդ կազմակերպությունը, որը հիմա նման պատվաստումներ է անում, ունի այդ լիցենզիան, թե ոչ։ Եվ նմանատիպ այլ հարցեր, որոնք մենք փորձել ենք հավաքել եւ ձեզ իրազեկել։ Մեր առաջարկը մեր հայրենակիցներին միանալ այս նախաձեռնությանը, ինքը ազատ է միանալու համար։ Եթե կան մասնագետներ, մենք սիրով կընդգրկենք մեր մասնագիտական խմբերում, իրավաբանական, բժշկական և տեղեկատվական։ Այս երեք խմբերում սիրով կարող են ձեզ ընդունել, մենք պետք է հանրությանը մաքսիմում իրազեկենք։ Եթե իրազեկեցինք, թող մեր քաղաքացին որոշի, պատվաստի թե չպատվաստի։ Ձևաչափի հետ կապված այսօրվա ասեմ հետևյալը, մենք քիչ հետո խնդրեմ, եթե հարցեր ունենք, հարցերի համար հերթագրվեք, ուղղակի ձեզ բացասեք, մեր գործընկերները կմիակ կմոտենան, անհասկանալի կգրեն,
Ընթացքում փոքրիկ ելույթներ միջև երկու ռեպանոց ելույթների ընդհացում մի քանիսի կտանք ժամանակի առումով սահմանափակված ենք։ Դրա համար խնդրում եմ այս հարցերի եւ ելույթների համար գրանցել։ Մինչև հարցերը եւ ելույթների համար գրանցվելը պարոն Գրիգորյանը Այո, ես ուզում եմ մի քանի պարզաբանումներ անեմ բժշկական տեսանկյունից։ Պարոն Զորաբյանը շատ կարևոր հարցեր բացացրեց եւ տեսեք ինչու պետք է այս փաստահավաք խումբը զբաղվի, այս նախաձեռնությունը զբաղվի փաստերի հավաքագրմամբ, որովհետեւ վստահաբար այսօր պետական կառավարման մարմինը, լիազոր մարմինը, առողջապահական նախարարությունը չի կատարում պատրաստողների շրջանում մոտակա հերակա գոնե մի կանանսման ընթացքում ուրեմն տեղի ունեցող կողմնակի ազդեցությունների վերահսկում, մահվան դեպքերի վերահսկում պատրաստողների շրջանում չկա որևէ տեղեկատվություն եւ դա չի կատարվում վստահաբար եմ ասում։ Հաջորդը, երբ որ խոսում ենք պատրաստանյութերի մասին, պետք է հասկանանք, որ դրանք ասացինք, որ կլինիկական փորձարկումների շրջանում են եւ այսօր ես ուզում եմ ցույցադրել, օրինակ այս Մերդիրա AstraZeneca պատրաստանյութի տուփի մեջ ատեղադրված, ենթադրվում եմ, որ այն պետք է լինի այդ պատրաստանյութի ինստրուկցիան կամ հրահանգը։ Հիմա բաց ենք անում, տեսնում ենք ինչ է իրանից ներկայացնում այդ Մերդիրը։ Բացի AstraZeneca COVID-19 վարձին ու տենց փոքր նշացա, ոչ որշի բան չկա այստեղ։ Հաջորդը, չինական պատրաստանյութերի ներդիրները բացարձակապես միայն չինարեն են, որևէ այլ լեզվով որևէ բան գրած չկա, նայեք, չինարեն։ Սա իմիջիալոց նաև խախտում է, որովհետև այն հայերեն պետք է թարգմանված լինի, նաև այդ ներդիրը ներառվի։ Հիմա ինչո՞ւ են առաջնորդվում բժիշկները, ուրեմն բուժի աշխատողները, առողջապահության նախարարության կողմից հաստատված հրամանները, այդ պատվաստումները կատարելիս։ Հստակ է, հստակ է։ Հաջորդը, պարոն Զորաբյանը մի քանի կարևոր բաներ նշեց, որոնք որ ասենք պետությունը սխալվել էր, բայց այդ սխալների մասին մենք բարձրաձայնել ենք, ուրեմն տարի եւ ավել ժամանակ, եւ որևէ քայլ իրենք չեն կատարել, այսինքն օպոնենտներ ունեցան են։ Օրինակ, ես մի շարք ուրեմն ուզում եմ նշել սխալներ, սխալ քայլեր եւ կեղծիքներ, որ հնչել են։ Ուրեմն կեղծիք համար մեկ, պատվաստվի, որ պաշտպանվես վարակից ու դիմակ չկրես, հետո ինչ պատվես, որ պատվաստված մարդը, ուրեմն ինքը չի պաշտպանված վարակից, եւ ինքը անհրաժեշտ է, որ դիմակ կրի, չէ՞, պատվաստվի, որ չմահանաս։ Ուրեմն բրիտանական մի հետազոտության արդյունք, 117 մարդ, ովքեր մահացել են դելտա շտամից, 42%-ը լիարժեք պատվաստված են եղել, 17%-ը ստացել են առաջին դոզան, այսինքն 59%-ը պատվաստված են եղել։ Հաջորդը, ուրեմն դիմակների կրումը բարձ տարածներում, հիշում եք, 1 տարուց ավելի նախաձեռնությունը դրա մասին խոսել է, որ դրանք որևէ դեր համաճարակաբանական գործընթացներում չեն կատարում։ Ինչքան ռեսուրս վարչական ծախսվեց դրա վրա, տուգանվեցին մարդիկ, ստրեսի ենթարկվեցին, դիմակների վրա գումարներ ծախսեցին, տուգանքների վրա եւ այլն եւ այլն։ Հետո պարզվեց, որ տարուց ավել ասելուց հետո, որ մասնագետներին չլսեցին, հետո արդեն ստիպված, երբ որ արդեն դատական հայցեր եւ այլն եւ այլն, ստիպված եղան, ուրեմն դա հանելու։ Հաջորդ կեղծիքը կամ սխալ քայլը դիահերձման մասին բազմիցս ենք ասել, վերջին անգամ մեծ գերառում կատարվեց Գարնանը նախաձեռնության կողմից, որ իրենց իսկ առաջնորդող, այսպես ասած, որպես այն մամատեր ճանաչված առողջապահության համաշխարհային կազմակերպությունը պարզում է, երբևիցե չի արգել, չի դրել դիահերձման վրա, այնինչ վկայականչելով միջազգային փորձը եւ այլն, դիահերձումը կասեցվել էր
եւ մարդկանց հողարկավորում էին փակ դագաղներով 4000-ից ավել մարդ հնարավոր մարդկանց ընտանիքներ հնարավորություն չեն ունեցել իրենց հարազատներին մարտավարել քրիստոնեական հոգեանգիստ իրականացնել եւ հողարկավորել այնինչ պարզվում է որ որևէ վտանգ դիակը չի ներկայացնում ինչպես եր մենք ասում ենք եւ այլ որևէ հիմք դիահերձման արգելքը չի էր չուն ունեցել հետո երբ որ մենք դրա համար այդ գրավոր ուրեմն գրառում կատարեցինք երկու շաբաթ հետո նախ օրենքի նախագիծը սկսեցին շրջանավարտ նախարարության կողմից այս է իրականությունը եւ իրականությունը մարդիկ պետք է տեղյակ լինեն իմանան եւ իրենց գիտակցված ընտրությունը եւ քայլը կատարեն շնորհակալություն Հորազորադան, եթե կարող ես երկու նկատառում ունեմ, դոկտորի ասացին, շատ կարևոր, ես կուզենամ մեր հանությունը դրա մասին տեղյակ լինի, ու դուք ասեցիք, որ այդ շտրիխ կոդը չի աշխատում, եթե ես չեմ սխալվում, չէ՞։ QR կոդը չի աշխատում, հիմա ես որ չկրկնվեմ, անցնեմ մի հատ հարցի պարզապես տեղեկացնելու համար, որ այդ PCR տեստը, որը դրել են այսպես ասած շախմատի լեզվով վիլկա են դրել, հա, եթե չեք ուզում պատվաստվեք, ուրեմն փշերը պիտի անեք, բայց ստեղ կա մի փոքր ներկություն, մի փոքր գաղտնիք եմ ցանկանում ձեզ բացել, որ որքան է դուք փշերը տեստ անեք, դուք վերջում ձեզ պարտադրելու են, դուք պատվաստվեք, սա մասնագիտական խնդիր է, որովհետև իմ կոլեգաները գիտեն, որովհետև ես հիմա չեմ շատ խորանա, PCR-ի ամպլիֆիկացիոն ցիկլները 35 են, երբ որ կորոնավիրուսային վարակի իբրև ախտորոշում են, չեմ խոսում տեստերի զգայողականությունից, ստանդարտիզացումից, որը արդեն իսկ խախտում է, նման տեստեր երբեք չեն օգտագործվում, բայց այնուամենայնիվ իրենք որոշել են, բայց ես դեր ուշադրություն եմ դարձնում մի շատ կարևոր հանգամանքի վրա, երբ որ PCR-ի ամպլիֆիկացիոն ցիկլները 35-ից բարձրացնում են 40, բոլոր նմուշները կարող են տալ դրական, այսինքն դա կառավարվող process է։ Կառավարվող process-ը հնարավորություն է տալի ոչ հաստատությանը ասել, դու ինձ կուղարկես այսօր 100 դրական, դու կուղարկես 70, դու կուղարկես 30, մնացածը բացասականացեք, որ չասեն բոլորը դրական են տալի։ Խնդրում եմ դա հաշվի առեք, դուք կարող եք լցնել պետական բյուջեն, եթե ցանկանում եք երկու անգամ, բայց վերջում նրանք կրկին ասելու են դուք վարակագիր եք, հանրային առողջության հարցը դուք պետք է պատվաստվեք։ Նո, մասնավոր բյուջեն Հունաստանում, ընդյունքի բյուջեն ես չգիտեմ, ես ուղղակի պարզապես ես համարում եմ, որ մեր քաղաքացիները դրա մասին պետք է տեղյակ լինեն։ Եվ մեկ, եւս պարոն Զորաբյանի ասացին, ես ավելացնեմ, ես իրավաբան չեմ, բայց ես ուշադրություն դարձրեցի նախարարի պաշտոնը զբաղեցնողի հրամանի մի փոքր ստեղ բացարձակ հակացություն պատվաստումների այդ մասում, այստեղ ես տեսա մի բան, որը բժշկագիտության մեջ նման եզրույթ չի օգտագործում, ուրեմն գրված է բացարձակ հակացություն, Ա. Փաստագրված նախորդ դեղամիջոցի կամ տվյալ պատվաստանյութի որևէ բաղադրիչի առաջացած լուրջ ալերգաբանական ռեակցիա կամ անաֆիլաքսիա։ Ուրեմն արձանագրում ենք, որ այս մարդիկ, այս ով այս հրամանը մշակել է, հա, անպայման նրանք դնում են այսպիսի մի դիլեմայի առաջ, կամ պետքա դու անաֆիլաքսիայի մեջ ընկնես, անաֆիլաքսիկ շոկի մեջ, կամ դու պետք լուրջ ալերգիական ռեակցիա ունենաս։ Ընդ որում ես ձեզ ասեմ, բժշկագիտության մեջ չկա հասկացողություն լուրջ ալերգիական ռեակցիա, անլուրջ ալերգիական ռեակցիա, մի քիչ հղի, չկա այդպես հասկացողություններ։ Հասկանում եք, այդ սա օրենսդրական ակտ է, ես ցիտում եմ, նախարարի հրաման է, ես մնացածը ես թողնեմ արդեն թող կոլեգաներս, եթե նկատառումներ ունեն, իրանք թողանեն, բայց պարզապես կրկին ուզում են ձեր ուշադրությունը հրավիրել ամբողջ process-ի, իմ կարծիքով իհարկե, ապօրինության եւ դրա արհեստականության վրա։ Նույնիսկ չեմ փորձում մի ձեւ գոնե գրելուց
գրագիտությունը ներդի։ Դա է, դրա մասին էլ արդեն խոսք չկա, հասկանում եք։ Դա պարզապես ձեզ իգիտություն, բայց փաշարի տեստը խնդրում եմ հաշվի առեք։ Եթե ինչ-որ մեկը մտածում է, համ աշխատանքից դուրս չգամ, համ տեստավորվեմ, ստե այն տարբերակն է, ժողովրդի լեզվով ասած, չէ, ուզում ես ուզի, չես ուզում ուզի։ Տենց է, այդքան է, շնորհակալություն։ Շատ կարճ եթե կարելի է, ուղղակի այդ դրաման հետ կապված հակատուսումների մասին եք խոսում, կոլեգա, ուղղակ պատվաստանյութերից որոշների հակացություններին իրենց իսկ ինստրուկցիայի մեջ գրված են կերակրող մայրերը։ Այնինչ է դրամանում կերակրող մայրերը ընդգրկված չեն։ Ու այսօր իրանց առաջել է այդ պարտադիր պատվաստումը, պատվաստման այդ հարցը, պարտադրանքը անուղղակի կանգնած։ Շնորհակալություն, մենք անցնենք արդեն հյուրերին։ Ես խնդրեմ ելույթ ունենալուս հաշվի առնել ժամանակի մեր ծխությունը, Գոհար Ջրբաշյան։ Շնորհակալություն, Գոհար Ջրբաշյան, ժողովրդագրության և առողջապահության քաղաքականության մասնագետ։ Մի քանի նկատառումներ եք թույլ տաք և ավելացումներ։ Ուրեմն, համաճարակի և համավարակի հայտարարությունը հնչեց հերթերևս անգամից հետո, երբ Լոնդոնի Իմպերիալ քոլեջի դասախոս Ֆերգուսոնը կանխատեսում արեց, հա, իր մաթեմատիկական մոդելի հիման վրա, թե մի քանի միլիոն մարդ է մահանալու այս վարակից, շատ ավելի վաղ գերմանացի մասնակետը այսօր վարակի մասին խոսեցին, մի քանի ժամ անց արդեն PCR տեստը արդեն պատրաստ էր, հեռախոսով լսել էր այդ շղթան, հա, գենետիկ շղթան, ու դրա հիման վրա PCR տեստը պատրաստեց, հայտնի է, որ PCR տեստը, այո, կախված ամպլիֆիկացիայից և CDC-ին խորհուրդ իր հանձնարարականներում խորհուրդ էր տալիս 28-ից պակաս կամ 28 անգամ անել ամպլիֆիկացիան, այնինչ բազմաց պարտություն է, որևէ ստանդարտ գոյություն չունի և շատ երկրներ, նույնիսկ կլինիկաներ, ամեն մեկը իր ուզածի չափով է այդ ամպլիֆիկացիան անում, այսինքն բիոլոգիական ուտը վերցնելուց հետո տարբեր քիմիկատներով մաքրում են, ստանում են ինչ-որ մնացորդային անհայտ ինչ-որ բան, գենետիկ, որը սառացնելով, պակասնելով բազմացնում են այնքան, որ ինքը detectable լինի, այսինքն հնարավոր լինի իրեն տեսնել կամ ինչ-որ ցուցիչով պարզել, թե այդ նյութը կա, թե չկա։ Ասեմ, որ PCR տեստը, պոլիմերազային շղթայական ռեակցիայով որոշված այդ նույնիսկ այդ վիրուսի առկայությունը դեռևս հիվանդության մասին չի խոսում։ Հիվանդության մասին խոսում են միայն ախտանշանները, այսինքն, եթե մենք խոսում ենք հիվանդացածության մասին, վիճակագրական տվյալների հիման վրա, չէ, պետք է մենք որոշենք հիվանդության տարածում կա, թե չկա։ Իսկ PCR տեստը ինքնին առոչինչ է, եթե մարդիկ ախտանշաններ չունեն։ Ախտանշան, այսինքն ասիմպտոմատիկ հիվանդ գոյություն չունի, հիվանդությունը ախտորոշվում է բացառապես ախտանշանների հիման վրա, սա մի սուտը։ Երկրորդ սուտը, ինչպես արդեն նշվեց, դիահերձումներ չէին արվում, դիահերձում եթե չի արվում, մահվան իրական պատճառը չգիտենք։ Հայտնի է մի ուրիշ փաստ, որ դեռևս անցյալ տարվա հունվար փետրվարին CDC-ի հերթական հանձնարարականը եղավ այն մասին, որ կորոնավիրուսից մահ գրանցել նաև այն դեպքում, եթե բժիշկը կասկածում է, որ այդ մարդը կորոնավիրուս ունի։ Այսինքն վիրուս ունենալը կրկնեմ, դեռևս հիվանդության նշան չի, դա դեռ բավական չի, ուրեմն կասկածը, որ մարդը ուներ կորոնավիրուս, մահվան ստատիստիկայում է գրանցվել։ Մահերի թիվը, այսինքն մահաբերությունը հիվանդների քանակից ելնելով, եթե դուք ուրճացնում եք, մի պատկեր կստանաք, եթե ճիշտ հաշվեք, բնականաբար շատ ավելի հավուսված են, որ գեր ուրճացված վիճակ է նաև մեր երկրում։ Մի հերթական
ուրեմն հանձնարարականը CDC-ից այս տարվա օգոստոսի վերջին ելա, որի համաձայն հունվարի 1-ից խորհուրդ են տալիս PCR տեստով այլևս կորոնավիրուսի ախտորոշում չանել։ Հիմա տեսեք ինչ են առաջարկում։ Առաջարկում են անցնել multiplex ինչ-որ նոր մեթոդների, նոր մեթոդաբանությամբ ուրեմն որոշել կորոնավիրուսի առկայությունը այլ մեթոդներով, որոնք հնարավորություն են տալիս տարբերակել կորոնավիրուսները և գրիպի վիրուսները։ Այստեղ պետք է եզրակացնենք, որ այդ PCR տեստը տարբերակում չի տալիս գրիպի և կորոնավիրուսի այդ վիրուսների։ Սա նույնպես ուրեմն չափազանցման, հա, այսօրվա վիճակագրության, թե կորոնավիրուսով այսքան հիվանդ ունեին, այսքան եւ այլն, դա կարևոր չի, թե ինչքան մարդիկ կորոնավիրուս ունեն։ Պետք է հանրությունը իմանա, որ առողջ մարդու օրգանիզմում 300-500 տրիլիոն վիրուս կա, մինչև 50 տրիլիոն բակտերիա կա, մինչև 5-ից 7 տրիլիոն սնկային բջիջ կա և ընդամենը 30 տրիլիոն մարդկային բջիջ կա։ Եվ առողջ մարդը դա նշանակում է, որ որևէ հիվանդություն չունի, չէ՞, ինչով է դա կառավարվում, մարդու վնասի և ձեռքբերովի իմունային համակարգն է, որ կարողանում է հոմեոստազի մեջ պահել այդ բոլոր պաթոգեններին։ Ինչու մենք չենք խոսում մարդկանց առողջությունը ամրապնդելու, մարդկանց իմունիտետը բնական ճանապարհով բարձրացնելու։ Եվ արդեն իսկ գաղտնիք չի, այո, որ հիվանդացած և նույնիսկ սիմպտոմներ չունեցած մարդիկ ունեն տե բջային հիշողություն, որևէ սիմպտոմ չի ունեցել, կամգուցել 1-2 թուլություն է ունեցել ընդհանրապես, բայց հաղթահարել է օրգանիզմը, որովհետև բնական ճանապարհով, իսկ հիմա ասում են, 21-րդ դարում ենք ապրում, բնական ճանապարհը երբին չկանա, պետք է պատվաստվել։ Ոչ, կներեք, պատվաստվելը, եթե նույնիսկ սա մենք պատվաստում համարենք, այնուամենայնիվ ակամարմիններ է, հա, ակամարմինների արտադրություն է դրդում, դա նշանակում է, մենք ոնց որ աղիքների մեջ ուղղակի հաստաղիք լցնենք աղացած սնունդ, հա, հոգնած անցնի բոլոր իր փուլերով բնական, այսինքն մարդը պիտի այդ կերակուրը մաքուր շատված լինի, մաքուր լինի, ծամիր, ցկաշաղախ, մշակվի, հետո ստամոքսաջութով, հետո մնացած բոլոր ферմենտներով մշակվի, որպեսզի առողջ, ուրեմն մարսողական համակարգ ունենա։ Մարդու առողջությունը մեծապես կախված է իր իմունային հզոր համակարգից և հզորագույն գործիքներ ունի մարդու օրգանիզմը ամենատարբեր պաթոգենների դեմ պայքարելու։ Մի ուրիշ բան էլ ավելացնեմ, որ ուրեմն եթե այս պատվաստումները օգնեին, շատ լավ հայտնի է, որ Իսրայելում լինի, Մոնղոլիայում լինի, Անգլիայում լինի, այսպես կոչված դելտա տեսակի տարածումը բացատրում են, որ իբրև թե տարբեր է, հա, կներեք, դելտա վարիանտը 0.3%-ով, հա, իբրև թե ինչ-որ տարերում է տարբերվում ալֆա տեսակից, և մարդու օրգանիզմը բնական ճանապարհով դա կհասկանար, իրականում տեղի ունենում այն, որ պատվաստումների դրված ուրեմն հակամարմինները այնքան արագ են նվազում, որ նույնիսկ չեզոքացնող ուրեմն հակամարմիններ չեն առաջանում, ու Իսրայելում մեծ քանակով անցել են 3-րդ պատվաստումների, իդեպ 3-րդ պատվաստումը նույնպես պետք էր փորձարկել, որովհետև երբևէ փոքր խմբա ոլորտների կամավորականների վրա, որպեսզի հասկանաք, թե այդ մարդու օրգանիզմում ինչ է տեղի ունենում, դա լուրջ բժշկական միջամտությունը, և չի կարելի առանց լուրջ հետազոտությունների մասնագետական կիրառել ոչ միայն առաջին 2-րդ, այլև առավելևս 3-րդ պատվաստանյութը, բուստեր կոչված, և ասեմ, որ այնտեղից հետո, երբ որ Բայդենը օգոստոսի վերջին հայտարարեց, որ սեպտեմբերի 20-ից սկսած բոլորը պետք է պատվաստվեն 3-րդ անգամ, ամերիկյան ուրեմն Պարենի և Դեղերի վարչության պատվաստումների բաժնի ղեկավարը իր տեղակալի հետ հրաժարական են տվել։ Դա շատ բարձր պաշտոն է, շատ բարձր աշխատավարձով, մարդիկ իրենց պատվի դեմ
չնայած բավականին իրենքին արդեն իսկ խաղաղություններ ամենայն հավանականությամբ արել էին, որովհետև Pfizer-ը վերջերս հաստատեցին եւ այլն ոչ լիարժեք օրեն փորձարկումներ անցած մի պատվաստանյութ, որ Իսրայելում բավականին շատ ուրեմն կողմնակի ազդեցություններ եւ հետպատվաստումային անբարիաճող դեպքերի առիթ է եղել։ Մի բան էլ, որ ուրեմն տարօրինակ կերպով, կամ գուցե տարօրինակ չի, հենց այդպես էլ ուրեմն փաստեր են խոսում, հա, փաստերի մասին են խոսում։ Պարզվում է, որ այդ spike, հա, մեկ, ուրեմն այդ կոզիկների երեք սպիտակություն են, դրանցից S1 ուրեմն պրոտեինն է կիրառված բոլոր այս պատվաստուկներում, ավելի ճիշտ ոչ թե ամբողջական պրոտեինը, այլ կոդի ինչ-որ հատվածը։ Պարզվում է, որ հենց հատկապես S1 պրոտեինը իր կոդով, ոչ թե ամբողջական spike-ը իր երեք սպիտակություններով, շատ ավելի վնասաբեր է, շատ ավելի վնասաբեր դրդում է ուրեմն թոքերի ծանր վնասվածքներ, acute lung injuries, ի համեմատ, եթե երեք սպիտակուսներն էլ լինեին։ Ուրեմն տեսեք, բոլոր այս ռնթ կամ դնթ պարունակող բոլոր այս Pfizer, Moderna, Johnson & Johnson, AstraZeneca եւ Sputnik-ը պարունակում են ուրեմն կամ դնթ կամ ռնթ, ուրեմն spike protein-ի ինչ որ հատված, եւ հետեւաբար իրենց վնասաբերությունը առաջնահերթ երկու թոքերին է վերաբերում. Վիետնամում Հոշիմինի հիվանդանոցներից մեկում հետազոտությունը ցույց է տվել, որ պատվաստվածների մոտ 251 անգամ ավելի շատ վիրուսային մասնիկ կա, քան իրենց այդ բժիշկների, բուժաշխատողների պատվաստվածների, քան չպատվաստված գոլեգաների, եւ այդ պատվաստվածներին զմրսել են ոնց որ երկու շաբաթում հիվանդանոցից դուրս չեն թողել, որպեսզի ուրեմն այդ վարակը չտարածեն։ Այո, պատվաստվածները լուրջ վտանգ են ներկայացնում իրենց շրջապատի համար։ Սա իմացեք, եւ եթե ձեր հարազատներից որևէ մեկը պատվաստված է, ստիպեք, որ մեկուսանա առնվազն երկու շաբաթ։ Թերևս էլի բան դեր կան ասելու, բայց հավանաբար։ Շնորհակալություն։ Հավանաբարություն արժեկավոր տեղեկությունների համար։ Հիմա ձայնը տրվում է պարոն Սասուն Սարիբեկյանին։ Ես ներկայացնում եմ վերելք ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնը։ Մեր կազմակերպությունը շարունակում է ազգային անվտանգության և զարգացման հարցերի ուսումնասիրությամբ, փորձում է մշակել, ծրագրեր և այլն։ Հիմա ես կխոսեմ ձեր ասած ներդրի բացակայության մասին և կներկայացնեմ մինչև այժմ հայտնի կարևոր հետազոտությունների արդյունքներ պատվաստանյութերի բաղադրության մասին։ Բայց մինչև այդ ես ուզում եմ դուք իտեղյակ լինեք, թե ինչ ծրագրի շրջանակներում է սա, և կներկայացնեմ այն փաստաթուղթը, որի հիման վրա դուք մտել եք մի շատ վտանգավոր փուլ, և տևելու է այդ փուլը մինչև 30 թվականը, միջնաժամկետ ենթափուլը մինչև 25 թվականը, որոնք պատվաստումների և թվայնացման տեխնոլոգիաների զուգամետ ածգործընթացները, ուրեմն պետք է ավարտվեն, այսինքն թվայնացման ամբողջ տեխնոլոգիկ դիկտատուրայի և կենսաբանա քիմիական, այսպես ասած, պատերազմի ամբողջ ուրեմն արդյունքները, հիմա կասեմ ինչ նախատեսված արդյունքներ պետք է լինեն իրենց նպատակը, պետք է վերջացված լինի կարևոր ուրեմն 25 թվականին, իսկ մինչև 30 թվականին ուրիշ պրոցեսներ են ընթանում, լինելու դա արդեն մի քիչ լայն թեմա։ Իսկ հիմա ընդհանրապես ես ամեն ինչ ինչի միջի մեջ եք դու, այս պրոցեսները որոշված է եղել դեռ 50-ական թվականներին Քարտերի և Էյզենհաուերի իշխանության ժամանակ, և այդ ժամանակ ուրեմն ծրագրեր են որոշված եղել, հաշվետվություն գլոբալ 2000 ծրագրի շրջանակներում բնակչության կտրուկ կրճատման ծրագիրն է, և դրանից հետո ուրեմն պատվաստանյութերի միջոցով բնակչության կրճատման վերարտադրողական ընդհանուր գործընթացների ծրագիրն է, և 10 թվականի այս ծրագիրն է, որի առաջին սցենարը պարտադրված ամբողջ աշխարհին, սա կոչվում է ապագա
տեխնոլոգիաները եւ միջազգային զարգացման սցենարներ։ Մենք հիմա բոլորս ամբողջ աշխարհը սրա առաջին սցենարի մեջ ենք, որը կոչվում է քայլի փակում։ Այս քայլի փակում սցենարը ինքը կոմպլեքսային է եւ ինքը միայն չի ներառնակում իր մեջ համավարակը, սակայն համավարակը ինքը տրիգերի ֆունկցիա է կատարում եւ ինքը իր իր նպատակների մեջ կա պետությունների ամբողջ ֆիսկալ կոլապսը եւ ամբողջությամբ ուրեմն պարենային ուրեմն մեծ ճգնաժամերը սովը եւ այլ եւ այլ այս ծրագրի մեջ է, միջև 30 թվականը լուրջ կուլեր անապատեսած եւ այլ։ Եվ մենք հիմա սրա մեջ ենք, ընդ որում համավարակի հետ կապված կա 7 քայլանոց ծրագիր, որը հրապարակել է ուրեմն կեսակիմիկներից մեկը, այդ ծրագրի 6-րդ եւ 7-րդ փուլում ենք մենք հիմա հոկտեմբերին նախատեսված այդ հաջորդ ալիքը, որը նախատեսված այդ ձեզ կհայտարարվի այդ ալիքը, տարիներու է հոկտեմբերին, իսկ հիմա մենք 6-րդ ստադիան ենք, 6-րդ փուլը նախատեսում է հապշտապ ուրեմն պատվաստումներ, ոչ արժանահավատ ուրեմն պրեպարատներով, այդ պատվաստանյութերով եւ այլ եւ այլ։ Այսինքն, այս ամբողջի նպատակը երկու խոշոր գլոբալ նպատակ ունի, զուգամետված երկու գործընթացներ են։ Մեկը դա ուրեմն կենսաքիմիական պատերազմի դիվերսիան մարդու նկատմամբ, եւ երկրորդը տեխնոդիկտատուրայի գործիքների հաստատման գործընթացն է, դրան ուրեմն ամբողջ աշխարհում շատ արագ տեմպերով, եւ այս երկուսը առաջիացքից իրար ինչի են զուգամետվում, որովհետեւ օժանդակում են երկու պրոցեսները իրար, այսինքն հիմա ես որ բաղադրություններ եմ ասել, պատվաստանյութերի պարզկանու, թե ինչու են այս երկուսը իրար հետ զուգամետվել։ Սա ծայրահեղ վտանգավոր պրոցես է, պետությունների բռուզման պրոցես է սա, սա ուղղակի ոչնչացման պրոցես է եւ համաշխարհային կառավարությանը ենթարկելության պրոցես է ամբողջ աշխարհի համակցությամբ։ Հիմա գոյություն ունեն ինձ հայտնի երկու կարևոր հետազոտման արդյունքներ։ Բաղադրությունների մասին է խոսքը, որը կատարել են իսպանական խումբը եւ կատարել են Միացյալ Նահանգների ուրեմն կենսաքիմիկների եւ այդ համապատասխան մասնագետների խումբը, եւ Միացյալ Նահանգների խումբը խմբի համար ահազանգ է ծառայել իսպանական խմբի այն արդյունքները, որոնք բացահայտել են, այսպես ասած, պատվաստանյութերի, արևմտյան պատվաստանյութերի մեջ, AstraZeneca, Pfizer, Moderna եւ Johnson & Johnson-ի Janssen պատվաստանյութի մեջ հայտնաբերել են ուրեմն ծայրահեղ վտանգավոր նյութեր, մասնավորապես գրաֆենի օքսիդ եւ այդ գրաֆենի օքսիդի հայտնաբերման արդյունքում լայնածավալ ուսումնասիրություն է կատարվել Միացյալ Նահանգների շատ հայտնի մի կենսաքիմիկոսի, միկրոկենսաբանի եւ այլ, ինքը շատ բավականին լուրջ խորհրդիտնա, մեծ գիտնական է եւ շատ լուրջ աշխատություններ ունի գիտական, եւ ինքը իր խումբը, որի անունն է Ռոբերտ Յանգ, Ռոբերտ Յանգը հետազոտություններ է արել եւ արդյունքները հրապարակվել են վերջերս, ընդամենը նույնիսկ մի ամիս չկա, որ հրապարակվել են, եւ այդ հրապարակված արդյունքները ֆիքսում են, որ ուրեմն 4 պատվաստանյութերի նշած 4 արմատյան պատվաստանյութերն են դրանք, եւ բոլորի մեջ կան այն գլխավոր այդ երկու գեր նպատակները ապահովող, որոնք ասեցին, դրանց նպատակը իրագործող բաղադրիչներ, եւ ընդհանուր գնահատականը նրա խմբի տված եղել է, որ սա պատվաստանյութ չէ, սա ուրեմն նանոտեխնոլոգիական պրեպարատներ են, պատրաստուկներ են եւ ուղղված են գենետիկական ներգործությանը մարդու վրա, եւ կան մի քանի այլ նաեւ եզրակացություններ, ես հիմա կոնկրետ սխեմայով ցույց կտամ ձեզ ինչ է կան դրանց մեջ, եւ պատահական չի, որ այդ բանում եք դրա չի։ Ուրեմն հիմա մենք ներկայացնենք նախ գրաֆենի օքսիդից բացի կա կադմիումի սելենիդ, կա ուրեմն չժանգոտվող օխվա, պատվաստանյութերի մեջ հայտնաբերված, կա ուրեմն միջև անգամ էթիլենային սպիրտ, միջև անգամ ուրեմն տարբեր կապսիդներ, այնտեղ հիմա գրած է, այնտեղ շիֆրերով կապսիդների անունները գրած եւ այլն եւ այլը, նույնիսկ հայտնաբերել են մակաբույծներ, ձիա առաջացնող մակաբույծ Pfizer ունեն պատվաստանյութի մեջ։ Եվ այս ամբողջի մի քանի կարևոր ցույց տամ ձեզ, որ բազը ինչի մասին է խոսքը, գրաֆենի օքսիդը, որը պարունակում է լիպոսոմային կապսիդը, այս լիպոսոմային կապսիդի մեջ
տարբեր պարունակության գրաֆ լինի օքսիդ կա, որը մտնում է ուրեմն ոսկրածուց, մտնում է ուղեղ, մտնում է ձվարաններ։ Սա շատ վտանգավոր, երեք տիպի թունավորում առաջացնող նյութ է գրաֆենի օքսիդը, մեկը կոչվում է ցիտոտոքսիչնի, ցիտոտոքսիկ նյութը, մեկը գենոտոքսիկ, մեկը մագնիտատոքսիկ, այսինքն ամբողջությամբ ինքը ստեղծում է թունավոր քիմիական, իրենց բառերն եմ ասում հիմա, ես մասնագետ չեմ, ես մանրակրկիտ ուսումնասիրել եմ թարգմանել եմ կանոնիչ։ Ուրեմն, եւ այսօր հաղորդման ժամանակ ներկայացրել եմ, դուք կարող եք հաղորդում նայեք, մանրամասը ասում եմ այստեղ։ Ուրեմն, այդպիսի նյութեր են այդ բանի մեջ, եւ ինքը այդ թունավորումն է առաջացնում, եւ այդ գրաֆենի օքսիդի օքսիդը ինքը պարունակում է նաեւ այլ ագրեգատների հետ միասին, մասնավորապես ուրեմն չժանգոտող պողպատի հետ ինքը հանդես գալիս, այստեղ ներկայացված է իրանց նկարներն է սա, ես պատմել եմ առանձնացրել եմ, սա ուրեմն իրանից ներկայացնում է շատ վտանգ մեծ մագնիսական դաշտ առաջացնում սա, եւ ինքը ազդում է արյան բաղադրության վրա, ախտաբանական, այսպես ասած, մակարդելիություն առաջացնում արյան, եւ ներկայացրել է նաեւ այս նյութի եւ ընդհանրապես այդ նանոմասնիկների մետաղների արյան վրա ազդեցությունը այս բանի վրա, սա նորմալ արյունն է, սա փոխված արյունն է այդ պատվաստանյութի, ուրեմն հետ կապված պատվաստանյութի ազդեցության հետ կապված։ Հաջորդը կադմիումի սելենիդի քվանտային կետերը, քվանտային կետերը սրանք նանոմասնիկներ են, ուրեմն շատ թունավոր, իրանք ուրեմն լույս են տալի, եւ նանոմասնիկների չափերից կապված, ուրեմն տարբեր տիպի տարբեր լուսավորում է տալի, սա այս քվանտային կետերն են, եւ այդ կադմիումի սելենիդն է, ընդհանուր այս փոքր խորոճը, փոքր, այսպես ասած, կիսափուչ, այսպես ուրեմն բաներ են, նանոմասնիկներ են, այսպես ասած, ուրեմն բաղադրիչներ են, ասենք ասենք, որ իրանք ունեն բավարարելի գենո թունավոր, այսպես ասած, գենոտոքսիկ եւ ցիտոտոքսիկ ուրեմն նշանակություն ունեն։ Սրանից բացի ուրեմն կարևոր մակաբույծը գտե Pfizer պատվաստանյութի մեջ, այս մակաբույծը Trypanosoma cruzi անունով մակաբույծ, որը ձիավ առաջացնող մակաբույծ է, այս մակաբույծը ուրեմն գտել են այդ Pfizer պատվաստանյութի մեջ։ Սա էլ էսպես ամբողջությամբ թաքցված պրեպարատան բաղադրիչները այդ 4 բաղապաների պատվաստանյութերի իրենք ներկայացրել են իրենց հետազոտությունում, եւ տրված է այս նշաններով, տրված են այն ուրեմն վտանգավոր բաղադրիչները, որոնք առկա են այս կամ այն պատվաստանյութերում։ Հիմա այս ամենիչի եզրակացությունը ի՞նչն է։ Եզրակացությունը իրեն առած եզրակացությունը, որպես մասնագետի հետևյալն է, որ այս պատվաստանյութերը իրենք բացարձակապես ուրեմն կարևոր մի ինֆորմացիա ասեմ, իրենք հեմատոէնցեֆալիկ պատնեշը հաղթահարում են, իրենք մտնում են իրեն տերմինով ուրեմն օթային հեմատոլոգիական պատնեշը, ու մտնում են զվարաններ, այսինքն ամբողջությամբ ռեպրոդուկտիվ համակարգը, այդ վերարտադրողական համակարգի դեմ ուղղված այս պրոցեսը, ինչպես նաև առաջացնում է քիմիական, իրեն ասացնել կարելով, քիմիական եւ ճառագայթիչ, ուրեմն նյութ, ցենս սուպա ինքը ասում, այդ ապրանը, այդպիսի նյութ, որը խոցելի է դարձնում ավելի փոխազդող ճառագայթող միջավայրների հետ, եւ ասում է ինքը, որ հաջորդ ալիքի համար է պայմաններ է ստեղծվում մարդկանց օրգանիզմի մեջ, որ հաջորդ ալիքի ժամանակ, որտեղ դրված է 5G համբոր, դրված է 5G համակարգ եւ միացյալ նահանգներում, եվրոպական երկրներում եւ տարբեր երկրներում, այդ 5G համակարգը ինքը արդյունավետ ազդի փոխազդող, մեծ փոխազդեցության հնարավորություն ունենա, եւ ասում է, որ այդ հատկապես գրաֆենի այդ օքսիդը եւ այդ մի քանի այլ մետաղներ իրանք ուրեմն մտնում են ուղեղի եւ նաեւ մկաններով այդ փոխազդելու մեծ հնարավորություն։ Այսինքն այս երկու կարևոր բանը, տեխնոդիկտատուրայի եւ կենսաբանաքիմիական այդ դիվերսիայի պրոցեսը, իրանք այս պահին տանում են, ասում են միջանկյալ իրենց արդյունքներին, որպեսզի զարգացնեն այդ արդյունքները։ Հիմա խնդիրը ո՞րն է, խնդիրը հետեւյալն է. բոլոր այս հետազոտությունները, սա գիտական հետազոտությունները, շատ բարդ հետազոտություն, 30 քանի էջանոց, ուրեմն այս հետազոտությունները, եթե չեն հավատում, ուրեմն մեր, այսպես ասած, կառավարության անդամները, իրենք
մենք պետք է կարողանանք հասնենք իրավական գործիքները, այսինքն իրավաբանները կարող են լավ ներկայացնել, թե ինչպես կարող ենք դրան հասնել, մենք պետք է շեշտադրում անենք նաև եւ հատկապես բաղադրատարերի ուրեմն վտանգավորության վրա եւ հետելով այս հետազոտությունների վրա մենք պահանջենք կասեցում ամբողջ պրոցեսին Հայաստանի Հանրապետությունում ուրեմն մեր քիմիկոսների եւ գոյցում ունեցող տեխնոլոգիական հնարավորությունների արկա հնարավորությունների ես համոզված եմ որ դրանք կա որ մենք ունեցել ենք եւ ունենք կարծում եմ քիմիական քիմիա որպես գիտություն եւ քիմիական արդյունաբերության այդ ամբողջ ներուժը մնացել է մեջ այդ հետազոտման հնարավորությունները կան եւ այդ հետազոտությունների արդյունքների դեպքում միայն իրավունք ունեն ներակումներ կատարել ոչ մեկը իրավունք չունի ուրեմն պարտադրի մարդուն թույն, սա թույն է եւ ստեղ դուք խոսում եք այս մեկին պարտադրեն են մեկին ոչ մեկին իրավունք չունեն այս պատվաստանի չակերտավոր թույնը ուրեմն ներարկելու պետք է ուրեմն պրոցես ես չգիտեմ իրավական գործընթացներ իրավաբանին ավելի լավ կասեն ինչպես բանը ձեր կազմակերպել այդ գործընթացները որ ուրեմն այդ հետազոտությունների վրա շեշտադրումը լինի առանց պարզելու Հայաստանի Հանրապետության անկախ գիտական խմբի կողմից առանց պարզելու կոնկրետ այս պատվաստանյութերի մեջ շակերտավոր ինչ է պարունակվում եթե չենք հավատում այս բանին մի հավատացեք չենք ասում հավատացեք դուք պարտավոր եք ստեղծել ուրեմն արժանահավատություն որ ձեր գործողությունների եւ նոր մարդկանց իրավունք ունենակ ուրեմն պարտադրելու հիմա այս շեշտադրման վրա ես խնդրում եմ ուշադրություն դարձնեք որտեղ սա շատ չափազանց կարևոր է որ պետք է ասացնենք ոչ թե մենակ սա առաջիկա ես մի փոքր ինֆորմացիա ձեզ տամ որտեղ դետիկ լաբորատորիայում բաղուց արդեն պատրաստված է այս ամբողջ պրոցեսը տարբեր սցենարներ իրենք շատ լավ գիտեն ինչ սցենարներ կարող են լինել իրենք պատրաստած ունեն տարբեր արդեն կան չտամները այս վիրուսի եմ մի վիրուսի նոր վիրուս եւ այլը եւ այլը առաջիկայում գնալու այդ պրոցեսներ 7 քայլանոց կոմբանը պրոցեսներ դեպի ցիկլի ավարտում եթե չհաջողվի այդ ցիկլը այսինքն վերջնական պատվաստում իրանք նորից պետք է անեն դրա համար պետք է այդ իրավական մեխանիզմը եւ այդ պահանջատիրությունը մենք կարողանանք ուրեմն հիմնավորել մեր երկրում որտիսի վերազգային կառույցները որոնք ունեն ծայրահեղ վտանգավոր հակասպածային եւ հակամարտկային նպատակներ չկարողանան մեր երկրում իրականացնել դա Շնորհակալություն։ Ավելի դուրսընկերներ, մենք երեք բանախոս ունենք, բայց քանի որ ժամանակակից ժամանակապատում ունենք, ես կխնդրեմ մինչև 3 րոպեի մեջ տեղավորվել Տիգրան Սարաֆյան։ Ներկայանամ, պարոն Զորապյան, մասնագիտության տնտեսագետ, փաստորեն մենք գիտեինք, ես ողջույն բոլորին, ես գիտեի, թե մենակ քննարկումը կծավալվի առողջապահական եւ իրավական հարցերը, տեսնում եմ, որ քաղաքագիտական ասպեկտները այստեղ մեջ են գնում, ես ուզում եմ մի հատ, չգիտեմ, արդեն հերթականությունը խառնվեց մի քիչ, ես մի հարց կտամ մեր հետազոտողին թող ինքը մտածի այդ հարցի պատասխանը հետո կարող է տալ չտալ հարգելին սպրվայզերի հետ կապված ինչու է Իսրայելը կատարում երրորդ անգամ պատվաստում անում անձնական կապերով ինֆորմացիան գիտեմ վստահ հայտարարում եմ իրենք իրենց դեմ են աշխատում ով է ում դեպի պատվաստում Իսրայել իր դեմ է աշխատում սպրվայզերով պատվաստում անելով դեսեք ասեմ ներողություն եկեք չխախտեն կարգ հա Հարցը քնչի, չէ, բայց հարցը քնչի կարող է։ Ո՞վ հрьяները իրանք իրանց դե։ Տրամաբանությունը։ Ուրեմն կարող են պատասխանել։ Ներողություն, հարց ասում եք ու։ Ինձ թող հետո պատասխանեն։ Հարցը հիմա պատասխանում։ Պատասխանեն։ Պատասխանում եմ։ Ես այնի հարցը ունեմ ավելի կարևորի հյուրեր։ Քանի որ մենք ցույց տվեցինք, որ հյուրերը խոսեն, և ոչ հիմնական բանախոսները, սա արդեն մեր կանոնակարգի խախտում է և խնդրում եմ դադարեցնել բանավեճը։ Ես բանավեճի կարիք չունեմ ավելի լավ։ Բժշկության մասով։ Բժշկության։ Հա, ասես, էլի եթե հարցեր ունենք, ինձ խոսք ավարտեք։ Հա։ Հա, ու արդեն ձեր հարցերի պատասխանը տեսնենք ով է պատասխանում։ Հա, ամբողջական ձեր խոսք ավարտեք։ Նման բժշկության մասով այստեղ երևի բիոքիմիայի մասնագետ չունենք Ժորժ ջան, երբ ցանկալի կլինի, որ այդ արդյունքները բիոքիմիական այդ հիմնավորումները մի քիչ ներկայացվեր, իրոք շատ կարևոր կլներ։
Եթե մարդիկների պատասխանը շատ լավ, քիչ նեղ մասնագիտական խնդիր կա։ Երրորդը ուրեմն իրավական մասով, պարոն Զորարյան ջան, դուք ասում եք դիմենք վարչական դատարան, իսկ մի գուցե դիմենք ՍԴ, որտեղ ես տեսնում եմ, որ նախաձեռնությունը անալոգիա եմ տեսնում այն պետական կենսաթոշակների հետ կապված դեմեմի շարժման նման մի բան։ Ավելի լավ չի՞ դուք վստահեք, որ վարչական դատարան դիմելով վարչական դատարանը խորհրդակցական այդ միջնորդությամբ ՍԴ-ը դիմի։ Գիտեք, նման իրավական կարգ կա։ Պարաշեի գների հետ կապված հարգելներս տնտեսագետ եմ։ Մեր երկրում 15,000 դրամա հարևան Վրաստանում իմ ունեցած տեղեկություններով 10 լարի, որը ըստի 2,000 դրամ չի կազմում։ Չկարծում, որ այստեղ ռացիոնալության եւ մարդկանց վաստակի հետ համաճապության շուտ պրոբլեմ ունենք։ Դա հետ էս իրավ հետո մի բան է տեղեկացման կարգով ռուսաստանյան հայտնի ֆեդերալ դաշնային ալիքներից մեկով մի հայտնի հաղորդաշարի ժամանակ ցույց տվեցին Գամալեի կենտրոնը, որը փորձարկումներ նանում է կապիկների վրա։ Եվ բնականաբար փորձարկումները ընթացքի մեջ են, դուք ճիշտ եք ասում, պարիններով պետք է այդ կլինիկական փորձարկումները տեղանում, հետո որպես պատվաստանյութ ասվի։ Հետո հիմնականում խոսում էինք պատվաստանյութի մասին, բայց չշեշտեցինք որի մասին, որտեղ Հայաստանում կա չինական, կա Սպուտնիկ V, որ հիմա չկա, կա AstraZeneca։ Երկրորդ, մի բան էլ ասեմ, որը դուք երևի նկատակ չեք լինի, մասնագետ չեք դրա համար, ուրեմն մարտ ամսի 2020-ի հիվանդությունների վիճակագրական ձևերում ԱՎՑ-ն կատարեց փոփոխություն։ Մի հատ վիճակագրական ձև մտավ, ուրեմն հարցը չշեշտվեց։ Հիմա այդ ձևի մեջ կորոնավիրուսից մահացողները որի տակ էին տեղավորվելու, ստեղ նկատել եմ, դիտի հաստատել են, ասեմ ձեզ, այդ հարցը կար։ Սա է հիմնականում, որ իրավական առումով կուզենայի ասեմ, մի գուցե դիմեք ՍԴ եւ ոչ թե վարչական։ Պարոն Զորագին, դուք եք իրավապահ, այդ հարցին դուք ավելի լավ կպատասխանեք։ Ձեր հարցին ուրեմն թեթեւ արձագանքեք դուք, բայց արդյունքը շատ կարճ։ Քանի որ դուք ինձ ասացիք, որ մասնագետը թող ինքը մտածի ձեր հարցի հետ կապված ու ես տեսա, որ դուք չեք ակնկալում պատասխան, ուրեմն ես ձեզ մի փոքր բան հուշեմ, հրեաների պատմությունը, ես չեմ ուզի դրա մասին ստեղ բարձրաձայնել, եթե դուք հրեաների պատմությունը չգիտեք, մի քիչ լավ ուսումնասիրեք, իրենք իրենց մեջ եւ իրենք իրենց նկատմամբ եւ ինչ ծրագրերի եւ ինչ նկատակների շրջանակներում ինչ գործողություններ են կատարել եւ ձեր հարցի մասին դուք ինքներդ մտածեք։ Ես արվելագետ չեմ, ցարտադրիչ չեմ, խորանալու։ Արգելներ, ես անջատ եմ ձեր խոսակցությանը։ Ձեր մնացած հարցերը հետևական են, իրավական հարցը ձեզ հասանեմ, բարոս առաջանում։ Հա, ուրեմն տեսեք, դուք միաբան չեք, բնականաբար այդ դաշտերի շլավ չգիտեք, տեսեք, համանդրական դատարան մենք հասարակ մահկանացուներից չենք կարող դիմել։ Ուրեմն համանդրական դատարան դիմես, դու պետք է որևէ օրենքի կա, օրենքի հարցով ներպետական ազգանները սպառես եւ գնաս հասնես համանդրական դատարան։ Կամ պետք է խնդրեք մարդուրյանների պաշտպանը դիմի, բայց այն նորմատիվ իրավական ակտը, որը ընդունել է առողջապահության նախարարը, իր ակտը վարչական դատարանում վիճարկելու հնարավորություն ունի։ Եվ վարչական դատարանը կարող է կասեցնել այդ ակտը վիճարկման ընթացքում։ Սկզբից կասեցնել, ոչ թե վիճարկման process-ն ավարտել։ Իսկ մենք չենք կարող այսօր գնալ համանդրական դատարան։ Չէ, ինքը կարող է։ Ինքը կարող է, վարչական դատարանը կարող է։ Վարչական դատարանը համանդրական դատարան դիմում է միայն օրենքի համանդրականության հարցում։ Մենք խոսում ենք առողջապահության նախարարի իրավանի մասին։ Դրանով խնդրում եմ մասնագիտական հարցում լսենք մասնագետներին։ Հաջորդ բանախոսի ձայնը տանք Արթուր Հովանեսյան։ Խնդրում եմ պարոն Հովանեսյան կապել։ Շնորհակալություն եմ նախաձեռնության համար եւ այս կնարկման կազմակերպելուն երկայնան Արթուր Հովանեսյան, պետականության ղեկավար։ Ես նախ կուզենայի նախ տեղեկատվության կարգով մի քանի տեղեկություններ փոխանցել, որ քսերը ներկայացնեմ դեպի ակտիվներին։
Առաջինը, որ լինենք Սանկտ Պետերբուրգում մոտ 14,000 հիվանդների անձանց հետ կապացում ես ընձնարությունքում, բլիշկները պարզել են, որ պատվաստումը չի կանխում հիվանդության ծանր սերվերը, այդ 14,000-ից մոտ 19% պարակային, 81 դեպքում ծանր սերվերը կանխել է 19 պարակային, որ 19%-ը. Այնպես որ առաջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնելու են հաստատ, որ մենք այս պատվաստումներով հասնում ենք մեր հիմնական նպատակին, այն է հիվանդության ծանր ցեղերի և մահվան դեպքերի կանխումը, իրականությանը չի համապատասխանում, քիչ առաջ նաև օրինակ տևեց կազմ հարկազմ դեպքերի կողմից, որ նաև մահվան դեպքեր են գրանցվել արևմտյան երկրներից մեկում պատվաստումից հետո. Երկրորդը թամ տեղեկություն է դեր ճշտում ենք կարիքունի այսօր հավանաբարտական հարաբերակցի, որ տեղ ասում է հանկապետն դարձած արկելել է պարտաստումների պարտադրումը և նաև տեստերի պարտադրումը, ոչ թե տեստերի պարտադրումը քննությունը. Ուրեմն ես լիովին համամիտ եմ նա Սասուն Սարիբեկյանի զրահանգումը, որ կոչում ենք կենսաբանական պատերազմի կամ կենսաբանության հետ, այո, մարդկության դեմ այս պահին, այդ պատերազմի ներողում, պատերազմի հիմքը տրվել է տերաշվիրուսի արհեստական ստեղծումը, նպատակը պարզ է, շատ էին արդեն գիտեն, բնակչության քանակի կրճատում մորուակի վրա, այդ ոսկե միլիարդի արոնապարտ տեսության իրականացման տեղզնական հարգելությանցել, բայց միայն բնակչության քանակի կրճատումը չէ խնդիրը, նաև արդեն կա տվելություն, որ պատվաստումների ոչ չի վերաբերում բոլոր պատվաստանյութերին, ուղղակի մենք չգիտենք ոչ պատվաստանյութի մասին խոսքը, հավանաբար այդ պատվաստանյութը դեռ չկա կամ առաջիկայում նոր կարգադրվի և իրավման մեջ կտրվի, նպատակակերպում մարդկանց մեջ սպանել աստուգենը, այսինքն մարդկանց անտարբեր դարձնել հոգևորի, կրոնի, աստվածաշնչի, ուրանի և միացած բոլոր սուրբ գրքերի նկատմամբ. Այսինքն պարզապես անձը, որը պատրաստվել է այդ հոգևոր ոլորտի նկատմամբ, լինի անտարբեր, հավանաբար սա նույն մեղի կալուսն նախապատրաստվում, դրա մասին բավական արժան հավատվակարություն կա, որ այդ աստուքենը սպանող տաղադրիչը փորձում են մարդկանց ներարգել, փորձելու են մարդկանց ներարգել հենց պատվաստանյութերի միջոցով, թե որ հստակ որոշակի տեղայինի չէ։ Նաև չգիտեմ, կուզեմ ոմանդիշան, խորհրդային տարիների վերջերի մի քիչ հրատարակվեց հայերենով, թարգմանաբար բանականության ավետանգիչները վերնագրով, որոնք խոսքեր արդում ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով մարդու գիտակցության վերահսկողության և մարդու կամքը ընկճելու մասին էր։ Բացի մարդկության քննակի կրճատումից, խնդիր կա նաև պատվաստանյութերով մարդկանց կամքը, դիմադրելու կամքը ընկճել, մարդկանց վերածել ծեռնասուն անասունների նման կենդանիների։ Այսինքն ինչ անենք, մարդկությունը մարդիկ չընդվզեն, չդիմադրեն, կողոստում չկան, չպողոքեն, չպաշտպանեն իրենց հիմնական իրավունքներն ու ազատությունները։ Նաև այս ծրագիրն է զուգահեռաբար իրականացում խնդիրը միայն մարդկության քանակի կրճատումի չէ։ Ես կուզենայի նաև հարցեր ուղղել պանդրուական ձեզ, միավորչի արդյոք դիմել աղոթման հանցագործության մասին, քանի որ իսկապես ըստ էության մարդկանց նկատմամբ առանց իրենց կամք աշխարհ առնելու փորձ է կատարվում, մինչև գերակայանցելու նախատեսված ընթացքը նաև արգելված հնարավորության ստացի դիմադրում։ Սա առաջի հարցը քննում են պատասխանները դեպքում։ Ուրեմն ես նաև առաջարկություն ունեմ, առաջարկեի մտածել, թե ինչ տարբերակներում մենք կարող ենք առանձին հայցեր պատրաստել առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնելու դեմ, քաղաքացիների, քաղաքացիների խմբեր, պաշտպեր հարցերով, սրանք կապվածները, որ նույն եկել գնություն չլինի, դե մենք շատային զինանոց ունենք դատարան մտնելու պաշտպեր հարցերով, այն խախտումների հետ կապված բազմաթիվ, որ դուրեն տվել նախարարության և նախարարի պաշտոնը զբաղեցնելու կողմից։ Պատրաստել այդպիսի խմբեր առանց ինքնացի աշխատանքային հարաբերությունների հետ կազմված վեճերից, որ կարող առաջիկան մարդնես աշխատանքից ազատել և այլն, ամբողջ այս պատմության ընթացքում, որոնց այն պայծցած է, որ վարանք Հայաստանը ներթափանցել, ինչ քայլեր են կատարվել, ինչը չի արվել, որ հասցնում է, որ հանցավորանգործություն է տեսել, որ հասցնում է, որ ապատերակատիվություն է ապարատվել, մտածել այս ուղղությամբ պատրաստվել է առանձին հայցերը մտնել դատարան։
Նշեցի քորտուկ անցած տարվա, այս տարվա, ունեցին վարչական դատարանի շահելու տարը, կարծես ինչա դիմակներ է, ճիշտ եմ ասացել, չէ՞։ Դատարանի որոշումը հադարատն էր։ Այո, ճում ասա շահելու։ Հա, հադարատն էր, հա։ Ձեր ջրը կրած։ Հա, Հանգ որ ես որքան տեղ եմ սանհանգությանք նախատես կարվի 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 չեմ սկարվի կարվի կարվի այստան սանհանգությանք որքան տեղ եմ կարվի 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 Քիչ առաջ նշվեց, որ բազմակի հազարավոր մարդիկ իրենց հարազատներին հրաժեշտ տալու հնարավորություն չեն ունեցել, քանի որ նրանք չեն կիրառեցել որ քաշտակալներով ազատվեց ուղարկավորվել են։ Հնարավոր չէ արդյոք այժմ հայցողությունը առողջապահության նախարարության ղեկավարության դեմսապետքի ճշտել բարելական գնացի հատուցման կամ դապես այս հարցը իրավական ոլորտ տեղափոխել, որտեղ պարզվեց, որ դա սխալ որոշում է և հիմա նույնիս գերազման կարգը վերականգնված է և կորոնավիրուսից մահացած անձի պատշաճ պեսով եղան են քաղաքացին և ակազում է։ Շնորհակալություն Հարությանյան, պատասխանեմ կարճ, արև հնարավոր է, հարցերին քրեական հաղորդում են ներկայացնել, բայց դա պետք է արվի բավարար ապացույցներ ունենալու դեպքում, որտեղ որ դու պատշաճ ինձ չես ընդդիմում ես, իրեն կարող են միանգամից այդ հարցը մերժել, այնուհետև դա լինի բավարար, որ այսուհետ այդ հարցը չկարողանանք բարձրացնել։ Դա մա ես կարծում եմ նման լուրջ կայլ անելուց առաջ պետք է բավարար հիմքերի ձևը հավաքենք, այսինքն ունենանք ապացուցական այդ բազան ստեղծենք, լրի խնդիրները հասկանանք ու դրա արդյունքում արդեն համակարգված լինենք։ Սովորական հայցերի հետ կապված իհարկե ձեր նշած դեպքերով հնարավոր է նման բաներ կազմակերպել, բայց դրա հետ կապված բնականաբար պետք է մարդկային ռեսուրսներ ուժած մարդիկ, որովհետև հայց ներկայացնել կարող ես, եթե կա կոնկրետ խախտված իրավունքը։ Այսինքն վերացարկված հայցեր չեն կարող ունենալ, ասենք պետք է լինի մարդ, որ իրավունքը խախտվել է, ու այդ խախտված իրավունքի համար կարելի է դիմել դատական պաշտպանության։